Ողջույն բարեկամներ, ուրախ եմ կրկին հանդիպելու համար, ուզում եմ միանգամից հիշեցնել, որ մենք կարող ենք հանդիպել ապրիլի 12-ին Գլենդենում, Armenian Art Center-ում, որը գտնվում է 205 North Orange Street հասցեով, Glendale, Կալիֆոռնիա։ Հանդիպումը ժամի 3-ին է, այնպես որ մենք մոտ 3 ժամ ժամանակ ունենք այնտեղ փոխանակվել մտքերով եւ ուղղակի անձնապես շփվել, ասեմ, որ մուտքը ազատ է։ Իսկ հիմա հասնենք օրվա նորությունների վրայով։ Արդեն երկուշաբթի է, ապրիլի 6-ը, եւ չէր կարող կիրակին այն էլ հարության օրը անցնել առանց որևէ ինցիդենտների, քանի որ, ինչպես գիտեք, գերագույն գլխավոր ները լծվել է գործի, որպեսզի ապացուցի, որ ամենամեծ հավատացյալն ինքն է, համարյա թե Քրիստոսի ներկայացուցիչը Հայաստանի վրա եւ ինքն է որոշում հայկական հոգեվոր օրակարգը։ Բայց մինչև դրան հասնելը ես ուզում ձեզ ներկայացնել մի սոսկալի ծրագիր, որը մշակել է այս ներերի իշխանությունը եւ այսպես երբ շատ քչերը գիտեն, որ ըստ նոր կարգավորման, քանի որ չափազանց բարձրացել են տների անշարժ գույքի հարկերը, այսպես ասած, շատ քչերն են ի վիճակի լինելու վճարել, ասեմ, տարեկան 100% ավել թանկանում է ամեն տարի գույքը հարկը, անշարժ գույքի հարկը, գույքը հարկը թանկանում է կրկնակի, ամեն տարի, դուք պատկերացեք որտեղից ուր է հասել։ Եվ ակնհայտորեն շատերը չեն կարողանալու վճարել արդեն տան գույքը հարկը, որովհետև դառնում է ուղիղ բեռ իրենց վրա, նույնիսկ երբեմն անլուծելի։ Ու քանի որ ներ անդադ խոսում է, որ ինչ պարտադիր է դուք կենտրոնում 500,000-անոց տան մեջ ապրեք, վաճառի գնացեք, մի խոսքով, հայաթափում է, Հայաստանը հայաթափում։ Եթե դու չունես միլիոնների եկամուտ, եթե դու չես ծառայում ռեժիմին, իսկ ռեժիմին ծառայողներն են այդ եկամուտները տիրապետում հիմնականում, դու կա պետքա տաները ծախես գնաս, կամ մի մեխանիզմ են մշակել, որը ինձ հիշեցնում է 90-ականների Ռուսաստանը։ Ինչ էին անում 90-ականների Ռուսաստանում։ 90-ականների Ռուսաստանում գտնում էին մենակ ծատիկ պապիկներ, նրանց փող էին առաջարկում շատ չնչին, ոսովից չմահանար, եւ իրենց ձեռքից տունը խլում էին, գնացում էին ուրիշի անունով, շատ չնչին գումարների դիմաց, որովհետեւ 90-ականների թվականները նոր ֆորմացիա, մարդիկ եղած թոշակով բնականաբար չէին կարող ապրել այն ժամանակվա, իսկ դրանք մենակ թոշակառուներ էին, մի խոսքով հայտնվում էին բանդիտների թիրախում, խլվում էր ձեռքերից, նույնիսկ առանց որևէ կոպեկ, ինչ անում է պետությունը, նույնը անում է սեփական երկրի թոշակառուների հետ, եւ ինչ առաջարկում։ Ասում է, եթե դու չունես վճարելու գույքը հարկի հնարավորություն, դու քո տունը կարող ես դնել գրավ բանկում, քո գույքը հարկի պարտքը կուտակվում է բանկում, եւ փաստորեն մահից հետո բանկը վաճառում է տունը, վերցնում է գույքը հարկը։ Եվ այսպես սենց ռեկետ, սենց խայտարակ պատմություն, չգիտեմ այլ երկրներում կան թե չկա, որ ինքը բերի հասցնի քեզ մի իրավիճակի, որ դու ուղղակի չկարողանաս վճարել հարկը։ Ընդ որում ոչինչով չբացատրված ու չհիմնավորված գույքը հարկի ավելացում ամեն տարի։ Ես նորմալ եմ ասում, անկախ նրանից ով ինչ դիրքորոշում ունի Փաշինյան Նիկոլի երևույթի, իշխանության, լավի վատի վերաբերյալ, այս գույքը հարկը ազդում է բոլորի վրա, եւ իր հետևորդների եւ չհետևորդների վրա։ Հիմա սրանք ստիպողաբար բերում են ի վիճակի, որ սա պետք է հրաժարվեն իրենց տներից, իրենց գոյություն ապահովելու համար։ Եվ ինչ է ստացվում։ Մյուս կողմից այս թոշակառուները դառնում են բանկերի ворս, բանկերի համար դառնում են թիրախ եւ ворս։ Մի կողմից հայը ստացնում է բանկերին, մյուս կողմից փափուկ բարձր դնում թոշակառուների գլխի տակ, որ ոչինչ մի նեղացեք, որ բացասնում ենք հարկերը։ Մեկը ոչ չմուծեք էլ,
Ձեզանից հետո ինչ տարբերություն, ձեր տուն ում կգնա, ում կվաճառեն, ինչ կլինի։ Մի խոսքով, խայտարակություն, ռեկետ օրը ցերեկով։ Ինչի համար է արվում սա։ Հայաստան, Երևանը դատարկելու համար։ Մարդիկ ուղղակի գնան, անճարությունից գնան, հա, անվճարունակությունից, ստիպված։ Եթե կան մարդիկ, որ չեն հասկացել գույքը հարկը ոնց է ձևավորվում, ես ձեզ ասեմ գույքը հարկը ոնց է ձևավորվում։ Ցանկացած քաղաքում գույքը հարկը ձևավորվում է հետևյալ ձև։ Քաղաքը ներկայացնում է ծախսերի բյուջե, եւ այդ ծախսերի բյուջեն բաժանվում է եղած գույքի վրա։ Այսինքն գույքը հարկի բարձրացումը ուղիղ կախված է քաղաքի ծախսերի բարձրացման հետ։ Ես հիմա հարց եմ տալիս 7 անգամ բարձրացել է գույքը հարկը այս 8 տարվա մեջ։ 7 անգամ։ Ցույց տվեք 7 անգամ բարելավված Երևան։ Ունեք այդ բարելավված Երևանը։ Կա։ Իհարկե ոչ։ Բայց ձեր գույքը հարկը դուք վճարել եք ձեր միջավայրի համար, բակի խնամքի համար, մուտքերի խնամքի համար, վերելակների համար, կանաչ տարածքների համար, դուք վճարել եք դպրոցների համար, դպրոցի ուսուցիչների աշխատավարձի համար, դուք վճարել եք ամեն ինչի համար, ինչ որ Երևանում կա։ Ես Երևանի մասին եմ խոսում։ Հարց. ձեր 7 անգամ բարձրացած գույքը հարկի դիմաց դուք ունեք 7 անգամ բարելավված սպասարկում։ Իհարկե ոչ։ Ոչ տրանսպորտ, ոչ օդ, ոչ կանաչ տարածքներ, ոչ մի բան։ Հակառակը։ Հետևաբար, սա չի արվում ծախսերը ապահովելու համար։ Սա արվում է, որտեղ իրենց փող է պետք։ Փող։ Եթե չի հերիքում այդ փողը, իրենց ոչ թե քաղաքին, իրենց անձնական քաղաքացին միշտ կա որպես տուգանքի մատերիալ։ Հիմա դա էլ չի հերիքում, պետքա տները խլել։ Գիտեք պատահական է տականքը ոչ 3 օր առաջ ասեց։ Զարմանում եմ, ոնց կարող է մեկը կես միլիոնանոց տան մեջ ապրի, ու ասի 32,000 դրամ տվեք, որ ես հաց առնեմ։ Հասկանում եք, ստորության, անգրագիտության, ցինիզմի մակարդակը։ Կենթանի, որ թոշակը նպաստից չի տարբերվում։ Չի տարբերում փաստացի։ Ու կողքը մեկը չկա, ասի, արա ապուշ չես։ Այդ կես միլիոնանոց տուն ունեցողը քեզանից նպաստ չի ուզում որ ապրի։ Դա իրան հասանելի ծերության թոշակն է։ Ինքը կարող է $1000 տան մեջ ապրում, կարող է 1 միլիոնանոց։ Դա քո գործը չի։ Не твое это собачье дело, это իր սեփականությունն է։ Ու դու չես որոշելու որտեղ, ով որտեղ է ապրում։ Թոշակը թոշակը։ Դա պետության պարտավորվածությունն է։ Ու պարոն նստում է նայում, եթե դու այս տարածքում ես ապրում, քեզ թոշակ հասնում է, այն տարածքում ես ապրում, քեզ թոշակ չի հասնում։ Մի խոսքով։ Ես որ ասում եմ Փաշինյան Նիկոլ ընտրելը, աջակցելը, սա առաջնային բարոյական հաղթության մեջ է, շատերի համար թվում է եթե չափազանցություն է սա։ Ոչ։ Սա իրականություն է։ Որ կողմից ուզում եք նայեք, ուզում եք տնտեսական, ուզում եք սոցիալական, ուզում եք քաղաքական, ուզում եք ազգային, որ կողմից նայեք, սրան աջակցելը զուտ բարոյական հաղթության վրա, այսինքն դու պետք է լինես բոլոր այդ հաղթություններում մինուս կատեգորիայի մեջ, մինուս, որպեսզի դու կարողանաս սրան աջակցես կամ սրա քարոզը անես։ Հիմա գնանք առաջ, տեսնենք ովքեր են սրա քարոզն անում։ Այսպիսի մի վիդեո են տարածել եւ իմ հայրենակիցները դարդ էին անում, վայ, ես ոնց է, տեսեք ինչքան մարդ կա սան աջակցող։ Ես այս միջոցառումով ոգևորված երիտասարդներին եւ ներսրված իմ հայրենակիցներին ես մի բան եմ ուզում հիշեցնել։ Սերժ Սարգսյանը 10 տարի առաջ, երբ որ ինքը իշխանության էր, ավելի մեծ միջոցառումներ էր անցկացնում, ավելի շքեղ, ավելի մեծ աջակցությամբ։ Ես ասեմ, այն ժամանակ Սերժ Սարգսյանի միջոցառման մասնակիցները շատ ավելի, չասեմ որակով, բայց ավելի նշանակալի դեմքեր էին։ Նշանակալի։ Հա։ Որ դուք սեղ չտեսաք ոչ հիմա։ Դուք տեսաք ուղակի
կներեք այս արտահայտությունը ես երբեք չեմ օգտագործում, բայց դուք տեսաք ուղղակի ժեղ։ Մարդկանց, որ դուք չեք էլ ճանաչում նույնիսկ։ Մարդիկ, որ չեն հասել իրենց կյանքի մեջ մեկ արժեք ստեղծեն, այսինքն արժանանան մարդկանց հարգանքին, մարդկանց լուրջ վերաբերմունքին, ուղղակի այն տակի նստվածքն է սա։ Սերժ Սարգսյանը ավելի մեծ միջոցառումներ էր կազմում եկել, ավելի պաթոսով, ավելի մասնակցային, բայց եթե դուք հիշում եք 2018 թվականին Սերժ Սարգսյանի ռեյտինգը, եթե դու փողոցում չափեիր, ջերմաստիճանը կտարակեր վատ իմաստով, հա։ Նա ռեյտինգը այնքան ցածր է չնայած այս հսկայական միջոցառումներին, բայց սա ոչինչ չի փոխում։ Ասեմ ինչու։ Քանի հոգի են 100, 1000, ինչքան 500, ինչքան են 2000, հա թող ասենք մի 500 հոգի կամ 1000 հոգի մարդ լինի այստեղ։ Ուրեմն ասեք, այս բոլորը պետության բյուջեից ծնվող պետական միջոցառումներին մասնակցող եւ դրանցից ծնվող, այսինքն սրանք բոլորը նստած են այս նույն երակի վրա։ Սրանց մեջ դուք չեք գտնի գիտնականներ, սրանց դուք չեք մտնի լրագրողներ, չեք գտնի ուղղակի տեսման, եթե իհարկե հայկական ժամանակում չի աշխատում կամ ասենք Գրզոյի Արարատ նյուզում, հա։ Եթե նույնն էս մեկն էլ կա, ինքը հաստատ գնացել է, ասենք լուսաբանելու, որ հասկանան այնտեղից ինչա կատարվում։ Ամեն դեպքում այս աջակցության մեջ դուք չեք գտնի մեկ մարդ, որը վաղը նույն ձերի տրճիկ չի տալու այլ մարդու հաջորդ սրա թշնամիների, եթե վաղը իր թշնամին գա իշխանության, այս ժեխը եթե հնարավորություն ունեցավ, տրճիկ է տալու դրա միջոցառման ժամանակ։ Սա ոնց ասեմ, սա ժանրի կանոններն է, ես գիտեմ սրանք ով են, ինչով են սնվում, որտեղից, սրանց որտեղից են բերում։ Սրանք են բոլոր պոակների, տարբեր կազմակերպության անդամներն ու ներկայացուցիչներն են կամ իրանց ընկերները, որոնց միջոցով մեծ փողեր են լվացվում։ Հասկանում եք, չէ՞, որ այստեղ մի արժեքավոր մարդ չկար, չէր կարող լինել։ Այնպես որ, եթե Փաշինյան Նիկոլը գոնե մի քիչ ուղեղ ունենա, նա կսարսափես կոնտինգենտից աչքերի մեջ նայելով, հասկանալով, որ սրանք բոլորը իրենից սնվողներն են, եւ ասենք ինքը իրան դրա համար արժեք ունի այնքանով, որքանով դեռ իրենից սնվում են։ Եվ այս վարձկանները, որոնց ես ամասին ուղիղ գրել եմ, վարձկաններ, այսինքն փողի դիմաց պարողներ, փողի դիմաց երկողներ, փողի դիմաց ծափ տվողներ, այս վարձկանների վրա հույս դնողը առնվազն պետք է լինի անմեղսունակ, այնքան ապուշ, որ չհասկանա, որ սրանք իր համար չեն եկել։ Սրանք եկել են այն փողի դիմաց, որ ինքը առաջարկում է, որի հնարավորությունն է իրենից պոկելու կամ այլ։ Սա ժանրի կանոններն է։ Ախ, եթե սա առաջի դեպքը լիներ, ես կասեի մարդիկ երևի քաղաքական փորձ չունեն։ Այնպես որ հարգելի ընկերներ իմ, այս տեսարաններից բոլորովին վատ մի զգացեք։ Սրանք կան, այս ծափ տվողն ու թրվռացողները կան, եղել են ու լինելու են։ Գտեք մեկին, որի ներկայությունը ձեզ վշտացրել է, դուք ոչ մեկի չեք ճանաչում։ Չեք ճանաչում են դիմաց այն շիզոֆրենիկից բացի, որ հարձակվել է այդ թմբուկների վրա, հա։ Ու դուք չեք կարող ճանաչել, որովհետև ոչ մի իրեն հարգող մարդ, որը շատ թե քիչ ճանաչված է հայ հանրության մեջ, այնտեղ չէր կարող լինել։ Հիմա գանք հակառակ կողմից։ Այս տեսանան տեսնում եք։ Հենց որ հարցակման եմ ենթարկվել։ Որտեղ։ 3 հոգու կողմից Պրոսպեկտ Մալիբուի այգու մոտ։ Ալեն Սիմոնյանն է։ Երբ որ դեռ իշխանություն չէր, լացում է։ Սրանք էլ ոստիկանություն հասեք ինձ փրկեք, ես հարձակման եմ ենթարկվել։ Ալեն Սիմոնյան։ Եվ մնացած բոլոր կպեականներ։ Ես չեմ կասկածում, որ այս կարգի զանգեր ձեր մոտ հաճախականալու է այն պահից, երբ որ դուք զրկվեցիք այն պահպանողների, այն ճակերտավոր եմ ասում են, պահպանողների շքախմբից, որոնք ձեզ ուղեկցում են։ Ու վատը գիտեք, որ նա լինելու։ Եթե միջև ձեր իշխանություն լինելը արձագանքող կարող է լինել ձեր զանգերին,
հետագայում ձեզ անգելի նույնիսկ աստղագանքող չի լինելու, այսինքն այն մուսորները, որ այսօր ձեզ սպասարկում են, իրանք անջատելու են ձեր համարը, բոլոր ոզանգեք գցելու են արգելափակման տակ, որ դուք նույնիսկ չկարողանաք իրեն զանգել։ Կամ վերցնելու են հատուկ չգան, որ ձեզ շարունակեն ծեծել, որ նույնիսկ իրանք միջամտելու խնդիր չունենան։ Կամ ասենք զրո քաշի, լավ չի լսվում։ Հա, զրո քաշի, լավ չի լսվում։ Ինչ որտեղ ես, այտենց հասցե չգիտեն, կամ հեռու ենք, կգանք ու չեն գա։ Սա էլ է ժանրի կանոնների մեջ մտնում, հասկանում եք։ Մանավանդ, ուզում եմ ես մի պահ Արսենին լսենք Սաֆարյան, հա։ Ես իրենց նշում էր, որ Ալեն Սիմոնյանը նշում էր, որ չեմ հասկանում, թե ինչու է ինձ մեղադրում Արսենը Սաֆարյան։ Մեղադրանք ունես։ Ոնց շփվեմ ես։ Ում հետ շփվեմ։ Կամ ինչի շփվեմ։ Ես նույն կերպ չեմ մտածում, ոնց որ իրենք, ես իրենց հետ ոնց շփվեմ։ Եզակի տեղեկից է։ Ոսես մնաց պարս։ Իդել եմ ճանաչում, արդունել եմ ճանաչում արդունին շատ։ Ոնց շփեմ ասում ես դրանց հետ։ Չի ստացվի, չէ։ Այն ժամանակվա Ալեն Սիմոնյանի ու այսօրվա Ալեն Սիմոնյանի մեջ որպես ընկերոջ շատ բան է փոխվել։ Պատերազմից հետո էր խոսեցի, որ լսել եմ հայկական գյուղերի հանձնման բան ասենց։ Ասաց ինչ ես խոսում, նման բան չկա։ Հետո, որ ամիսներ հետո արդեն սկսվեց գործընթացներ, ես էլ չուզեցի զրուցալ։ Ինչ զրուցալ։ Ընդհանրապես չեմ կիսում այդ կարծիքը, որ մենք որ հայ տղամարդը, հա, դες մի տեքստ է ինչ է ասում, հայ տղամարդը չի կռվել եւ այլն։ Լուրջ տեսել եք, հա, որ հայ տղամարդը Էլ կողմից Ալիևը, այս կողմից մի կին կար, ասում էին դասալիկ էին։ Ես չգիտեմ իրենց մոտի տղամարդիկ ինչ են եղել։ Ես դասալիկ կարող եմ երկու հոգի վախեցած տեսել եմ։ Ես էլ եմ վախեցել։ Դե պետք է խենթ լինես, բայց փախնող, տենց համատորած ասես հայ տղամարդ, ամոթ է, չի կարելի։ Նշում է Գիտեք ինչ տարբերություն Արսեն Սաֆարյանի եւ այս տղճիկ տվողների մեջ։ Հա։ Ինչի Արսենը չէր կարող ստեղ լիներ։ Չէ։ Հենց տարբերությունը դրա մեջ է։ Որ Արսեն Սաֆարյանի նման տղեկին երբ որ խափում են, ես ոնց կարող եմ դրանց հետո իրենց շփվել։ Ես ոնց կարող եմ իմ երկիրը հանձնացի հետ շփվել։ Ու գիտեք տարբերությունը նաեւ ինչու՞ն է, որ Արսեն Սաֆարյանի նման, ասենք, սկզբունքային մարդիկ ընկեր են մնում հավերժ։ Եթե նրանք ընկեր են մնում։ Իսկ այս տղճիկ տվողները հասկացաք չէ արդեն դու ինչի վրա ես հիմնվում։ Ոչ թե Արսեն տեսակի վրա, այ փողի դիմաց տղճիկ տվողների վրա։ Ու Ալենը բնականաբար պետք է ընտրեր փողի դիմաց տղճիկ տվողներին, որովհետև դու չես կարող մարդկանց խափես, դավաճանես ու ակնկալես իրենց աջակցությունը։ Մեր մոտ կան չվերված օրենքներ, կան դրանց պահողներ, եւ իրանց վրա է կառուցվում երկիրը, եւ իրանց վրա են դասիրակվում սերունդները։ Ես հատուկ սա ցույց տվեցի, որ հանկարծ ոչ մեկի մտքով չանցնի, որ շոու բիզնեսը ինքը ընդհանրապես բան է, հա, պորնո ինդուստրիա է, այնտեղ չկա սկզբունքայնություն, այնտեղ չկան բարոյական տղեկ, տղաներ կարևոր է եւ աղջիկներ նաեւ։ Չէ, շոու բիզնեսը պորնո ինդուստրիա չի։ ԿՊՆ պորնո ինդուստրիա եւ ինքն էլ տարածում է որտեղ որ կարող է, որտեղ որ դրա հնարավորությունը ունի եւ գնում են, հարաբերվում են դրանց հետ նրանք, ովքեր հակված են այդ պորնակությանը։ Բնականաբար Արսենի նման մարդիկ միանգամից մերժում են։ Դե հիմա ես եմ ձեզ հարցնում, դուք ում վրա եք հույս դրել, ով է ձեր հենարանը, ով, ու իսկանից հետո էլ Ալեն Սիմոնյան, հասկանես, նույնիսկ քու ներսում դու լինելով ազգային ժողովի նախագահ, նույնիսկ քեզ տասնյակի մեջ չեն դրել։ Դու մեկ ձայն ես հավաքել, դու ես քեզ տվել։ Հասկացա՞ր։
Որտեղ քո կողքերը Արսեններ չկան, դու քեզ հավաքել ես քո նմաններով շրջապատել ես։ Դու ուրացար ում հնարավոր է քո հարազատ քավորից սկսած դու նույնիսկ գրզոյի վրա ես գաս տալի, գրզոյի, որ քեզ սեփական կրսկով է կերակրել, ասենց ասեմ, հա։ Դու լավ գիտես, մենք էլ գիտենք։ Բայց դրամադել դու նույնիսկ տասնյակի մեջ չկաս։ Որովհետև դու քեզ շրջապատել ես հենց այս տրճիկ տվողներով։ Ու հետևանքներն ու տես պետքա լինի սենց։ Ու սա բոլորին է սպառնում, բոլորին։ Ամենասոսկալին եւ ամենալավը սա գիտեք որն է, որ իրենք շրջապատված են հենց իրենց նմաններով։ Այսինքն մեզ մնում է ընդամենը նայել իրենք իրենց ոնց են վնաս տալու դավաճանելու հենց առաջից ցնցման ժամանակ հենց մի քիչ տարիներ խալխալվեց։ Սրանք չեն ունենալու մի մարդ, որ դուրը ծեծեն ասեն, կթողես ես գիշեր պահկվեմ քո մոտ, որովհետև որ դուրս կամ պատիեզում կսատկացնեն ինձ։ Չեն ունենալու այդ մարդը։ Այս տրճիկ տվողները ես նայելու են տեսնեն սա դուռը չբացեն վրա։ Էլ իշխանության չի, ում է պետք ինքը։ Սա այն տրամաբանական հետևանքն է, ինչ դու կյանքում թողում ես քեզանից հետո։ Սա նայենք։ Կտրիչ Ներսիսյանը սպառնալիք է Հայաստանի Հանրապետության Կտրիչ Ներսիսյանը սպառնալիք է Հայաստանի Հանրապետության անվտանգությանը։ Բա Կտրիչ Ներսիսյանը սպառնալիք է Հայաստանի Հանրապետությանը, իսկ Ադրբեջանը Հայաստանի անվտանգության երաշխիքն է։ Խնդրեմ։ Սա է։ Եվ այս տրճիկ տվողները կամ գիտեն համաձայնեն, կամ թքած ունենան։ Ինչա կատարվում։ Այսօրվա փողի աղբյուրը խողովակատեղից է գալի, պատրաստ են ամեն ինչին։ Այսինքն երկու պարագայում էլ ովքեր ընդեղ հավաքված էին, թող իրանք ինձ լավ լսեն, ու եթե մարդ կա, որ իրանք ճանաչում է, դրեք թող սա լսեն։ Ես էլ կոչ եմ անում, որ անուն ազգանուններով հիշել դրանց, հիշել եւ ասել, դուք հայ գերեզմանի վրա տրճիկ տվողներն էիք, հայի սքի վրա ուրախացողներն էիք, Հայաստանը յաթաղանի տակ դնողներն էիք։ Այսօր ասեք, որ վաղը չզարմանան, չասեն, վայ, իշխանությունն փոխվե, նոր եք, մեզ դրա մասին ասում, չէ, հենց այսօր է պետք ասում, պետք ասել, որովհետև ես դրանցից այդ դեմքերից ոչ մեկի չճանաչեցի։ Իսկ ես առնվազն գոնե Հայաստանում գիտական, մշակութային, գրական, քաղաքական, ով ինչ մի փոքրիկ եթե արժեք իրանից ներկայացնում է, եթե ոչ անձնապես գոնե հերակակ գիտեմ։ Ես նայում եմ դեմքերին, ասում եմ Տեր Աստված։ Կարող է ուրիշ երկրում այս միջոցառումը, բա մի մարդ, որ իրենց արժեքա ներկայացնում չլիներ ընդեղ։ Բայց եթե դուք հանգարց գտնեք մեկին, որին դու ճանաչում եք, չգիտեմ, նորօրյա DJ կարող է լինի, դերասան ուզում է լինի, հիշացրեք, ասեք, որ դուք ընդեղ եք, այս ծափիկ եք անում, դուք դա անում եք, հենց այս խոսքերի վրա, որ կաթողիկոսը մեր պետականության բանն է, վտանգն է, իսկ մեր պետականության երաշխիքը անվտանգության Ադրբեջանը։ Ոչխարների գայլը հոտին գայլին պահապան են դրել։ Եվ այդ ոչխարները տրճիկ էին տալի, հուսալով, որ այդ գայլը, ազնիվ գայլը, չնայած ընդհանրապես 2 րոպե առաջ հոշոտեց իրանց ընկերներին, ընդհանրապես 5 տարի առաջ էր հոշոտում, մինչև հիմա էլ իրանց ընկերների մի մասին պահում է Բաքվի բերդում։ Այդ նույն գայլը, բայց խոշոր երժերավորի պնդմամբ եւ այդ տրճիկ տվողների համոզմամբ, այո, իրանց անվտանգության հովանավորը այն գայլն է։ Դե հիմա դրանց ոչ չասես ոչխարի հոտ։ Ոչ չասես։ Խնդրում եմ, առանց վարանելու, առանց կասկածելու, փոխանցեք թողնեն, թող մտածեն։ Ես չեմ ուզում իրանք ինձ հետ համաձայնվեն, բնավ դրա կարիքը չկա եւ անհրաժեշտություն չկա։ Բայց իրանք պարտավոր են իմանալ իրենց կարգավիճակը։ Առնվազն այն ինչ որ մեր դիրքից երևում է։ Ինչ որ իրականությունն է։ Այս դեպքն եմ ուզում ձեզ հետ կիսվեմ, որ Արսենից առաջ եղել եմ
սկզբունքային մարդիկ։ Նա դասենք սա։ Ինչու Սիլվա Կապուտիկյանը հրաժարվեց Սուրբ Մեսրոպ Մաշտոց շքանշանից եւ ինչ բանաստեղծությամբ նա դիմեց նախագահ Ռոբերտ Քոչարյանին։ 2004 թվականի ապրիլի 12-ի գիշերվա դեպքերից հետո, երբ իրավապահները աննախադեպ դաժանությամբ ցրեցին ընդդիմադիրների խաղաղ ցույցը Ռոբերտ Քոչարյանի նստավայրի մատույցներում, բանաստեղծուհի Սիլվա Կապուտիկյանը հայտարարեց Սուրբ Մեսրոպ Մաշտոց շքանշանը վերադարձնելու մասին։ Ես մինչև հիմա մտածում եմ, թե ինչու պիտի մեր անկախ հանրապետության իրավիճակը այնպես դասավորվեր, որ ես ստիպված լինեի վերադարձնել շքանշանը, որը կրում է Մեսրոպ Մաշտոցի անունը։ Նա իմ կյանքի, իմ հոգու շաղախի մեջ խառնված մի մեծություն է, մի սրբություն, որին ես այս իմ քայլով մտածում եմ, որ հավատարիմ մնացի, ասել էր Կապուտիկյանը։ Շքանշանի հետ Կապուտիկյանը Ռոբերտ Քոչարյանին է ուղարկում նաև իր ապստամբություն բանաստեղծությունը։ Ես չեմ ապրում արդեն ու ես չեմ էլ մեռնում, եւ իմ չմեռնելը տևելու է երկար։ Ուր էլ լինեմ, տանը, դրսում, հեռաստանում, ես ձեր դատաստանին պետք է լինեմ ներկա։ Դուք փոքր ու մեծ տերեր, այրեր դուք ապիկար, առաջնորդներ չնչին ու կեսկատար, ստոր ձեր տեսակին ստորոտներ հարմար, դուք եղծությամբ ստով հասակ կատար։ Մտքի ընտրյալներին դուք դարձրիք ծառա ու դարձրիք պատանդ հլու ընտրազանգված, մի պարկփութ ալյուրով մարդկանց խիղճը առակ դուք փչացած վաղուց փչացրեցիք նրանց, ու լլկեցիք հոգին ու փշրեցիք նորից 88-ի հրաշք ժողովրդին, ստիպեցիք լքել հայրենիքը, որին արյուն էին տվել կյանք ու որդի։ Ես հիշում եմ, որ այդ ժամանակ էր, որ համալսարանի գրականության ամբիոնի կարծեմ Մարսելիկ Մինասյանի եղբայրն էր, անուն եմ ուզում հիշեմ։ Գրականագետներ, ովքեր այդ ժամանակ եղել են, ապրել են, ինձ հիշեցեք դրա անունը։ Արտեմ կարծեմ, Արտեմ Մինասյան, մի խոսքով համալսարանի գրականության ֆակուլտետի կարծեմ դեկանն էր։ Ծննդով Արցախ Սիմջելոց։ Թռել էր վերջ Սիլվայի դեմքին, Տիկին Սիլվայի դեմքին, վերջի խոսքերով, վերջի նվաստացումներով։ Այո, ցանկացած ժամանակվա իշխանիկներ ունեցել են իրենց տականքները, իրենց ֆեյքերը։ Արտեմ Հարությունյան։ Նման բան եմ հիշում, ինձ ուղեք գրեք, եթե գրեք ինչա նաև նրա հետ եղել, ով որտեղ է նա, ինչ է անում, ինչով զբաղվում, ինձ հետաքրքիր է էլի, Քոչարյանից հետո ինչ եղավ դրանց հետ։ Այո, ժամանակ Քոչարյանն ուներ իր ֆեյքերը, որովհետև հարցրել էր Արցախյան կլանել Հայաստանը, եւ ես հիշում եմ ինչ անարգանքի սյունին գամեցին Սիլվա Կապուտիկյանին իրենց Աստծուն այս տողերը նվիրելու համար։ Բայց գիտեք, Սիլվա Կապուտիկյանը կա հիմա, մեր ուշերում կա, մենք իրան ցիտում ենք, իսկ որտեղ են այդ տականքները։ Որտեղ են, հարց եմ տալիս։ Որտեղ են լինելու վաղը Քոչարյան Ռոբերտը, որին այս տողերը նվիրված են։ Չէ՞ որ պատմությունը գրվել է արդեն։ Եվ պատմությունը հնարավոր չի փոխել, որքան էլ որ դուք ուզենաք, որքան էլ որ դուք ատեք Նիկոլին, Ռոբերտ Քոչարյանը դրանից չի փոխվելու, պատմությունը դրանից չի փոխվելու։ Այնպես որ այսօրվա իշխանիկներ ու դրանց սպասարկող ճիզվիտներ, դուք իմացեք, պատմությունը գրում ամեն ինչ, պատմության բոլոր շրջաններում լինելու են Սիլվա Կապուտիկյաններ, Արսեն Սաֆարյաններ եւ նման մարդիկ, որոնք ամբոստանալու են, չեն խաղալու ձեր խաղը, մերժելու են ձեր տված հացը, ասեն, հայտաղամարտը չի հանձնվում, հայտաղամարտը կռվում է, կարող է ձեր մեջ կան այդ հանձնվող քացերը, իրոք դուք ամբողջ ձեր կուսակցությունով եք հենց նրանցից, ամբողջ, ու ձեր վարքագծով ամեն օր ապացուցում եք, որ ձեր մեջ նույնիսկ կին չի դա նստած, դա ինչ որ, որտեղ Սոսե մայրիկն էլ էր կին, հա, նույնիսկ կին չի ձեր մեջ նստած, ինչ որ մի հատ կենթանի է, որ սերել չունի, նույնիսկ անսեր մի հատ ինչ որ մի բան, Դանիել Իոնիսյան կամ Նիկոլ Փաշինյան, դուք բոլոր եք դրից։ Գնանք առաջ, ես այսօր ամեն ճիշտ երեք Կիրակի օրը, քանի որ ուղիղ եթերում հարց ու պատասխան է, ժամանակ ինձ խնդրել էին մի հատ հարցում անցկացնել կոնկրետ մարդկանց անուններով, ես ասեցի ինչու ոչ։ Եվ այսպես մասնակիցները Դոկ կուսակցություն, Արտակ Սարգսյան, Վալուժան Ամետիսյան եւ բոլորին դեմ շարժում 5800 մասնակից 6 ժամվա մեջ։ Բավականին լուրջ
Արդեն պատկերը հստակ է։ Եվ այսպես դոկուսակցություն 57%, Արտակ Սարգսյան 15%, բոլորին դեմ 18%, Վարուժան Ավետիսյան 9%։ Անշուշտ սրանք ճշգրտագույն թվեր չեն, բայց սրանք բալանսի առումով ինչ-որ մի բան ասում են։ Բալանս, որովհետև ես բնականաբար ես քվեարկությանը մասնակցում են եւ արտասահմանից, եւ Հայաստանից, եւ քվեարկությանը մասնակցելու իրավունք ունեցող եւ չունեցող, բայց սա մեծ հաշվով բալանսի ցուցիչ է, ոչ թե ճշգրիտ ձայների տոկոս, հա, որ ինձ ասում են, դրանք չեն համապատասխանում ճշգրիտ թվերին, լսեք։ Ինձ մի ասեք մի բան, որ ես ամեն օր ես եմ ասում։ Սա ընդհանրապես բալանսի հարաբերության ցուցիչ է։ Ինչպես ես ասում եի, ըստ այս ցուցակների առաջին հորիզոնականում, այս վիճակով, այս կոնֆիգուրացիայի մեջ, դոկուսակցությունը երկրորդ տեղը բոլորին դեմ, հետո գալիս Արտակ Սարգսյան, հետո Վարուժան Ավետիսյան։ Իսկ բոլոր նրանց, ովքեր ինձ ասում են, այ քո հետևորդներն են դրա համար են այտենց արդյունքներ ցույց տալի, եթե իմ հետևորդները քվեարկեին, Վարուժան Ավետիսյանը կունենար, ասենք, այն արդյունքը ինչ որ ունի դոկուսակցություն։ Սա եւս մեկ ապացույց, որ ինձ հետևելը ստե կապ չունի։ Ու ես երբևէ ոչ մեկից չեմ պահանջել եւ երբևէ պայման չի եղել, որ իմ հետևորդներն անպայման պետք է կիսեն իմ կարծիքը։ Բացարձակապես ինձ նայում են բոլոր նրանք, նաեւ ովքեր ընդհանրապես չեն կիսում իմ կարծիքը։ Եվ դրանում է նաեւ իմ ուրախությունը, ես ուրախ եմ դրա համար, որովհետեւ ես չեմ ուզում շրջապատեմ մենակ հարցեր բառեր ասողներով, հա։ Պետք է մարդ միշտ ստապ լինի։ Դու չես կարող քո աուդիտորիայի մեջ, եթե քեզ ծափ են տալի, մեկը ծափ չի տալի, իմացի այդ մարդն չի ծափ չի տալիս։ Իսկ հիմա դա միշտ կարևոր է եղել։ Ես չեմ ուզում փակվեմ իմ կաղապարի մեջ։ Դրա համար խնդրեմ ազատադաշտը։ Եվ ապա եղեք 9-ի եւ 57-ի մեջ զգալի տարբերություն կա։ Եվ այսպես, այս նկարը ինչ է ցույց տալիս։ Շատ հետաքրքիր բան է ցույց տալի։ Բազմասեր, բազմակի օգտագործված Նիկոլ Փաշինյան, որը մի կողմից շրջապատված է հանրապետականով նախկին, մյուս կողմից բարգավաճով նախկին։ Հա՞։ Խնդրեմ։ Սա է։ Իսկ այսօր շրջապատված է անսեր անհայրենիք տրճիկ տվողներով։ Սա է իրանց պատկերը, ես հիմա հարց եմ տալիս։ Բա որտեղ է այն հենարանը, որ սա կարող է բանը հենվի։ Դուք հասկացեք, ինքը պատահական չի գլուխը բռնել։ Ինքը չգիտի գլուխը որ պատին տա, գիտեք ինչի։ Հալիմաց բոլոր դեմքին նայեք, սա պատահական նկար է։ Սա պայմանավորված չի, որ իրանք սենց հապարտ կանգնեն իբր թե հաղթել ենք։ Հա, իրանք էլ գիտեն, որ ում ենք հաղթել, ոնց ենք հաղթել, ով է այդ շերտը, որն է այդ շերտը, որտեղ ցանկացած տեխնացու ունի շերտ, որը նրան աջակցում է։ Հա, կան, չգիտեմ, ասենք, երիտասարդներ կան, որ աջակցում են կոնկրետ այս տեխնացուին, հա, կան, ասենք, թոշակառուներ, որ իրենց համար հարմար է, կան բիզնես միջավայրին հարմար, կրթության համար հարմար, հա, կիրթ մարդ գնահատողներին հարմար է, ասենք, այս մեկը։ Որ կատեգորիայի մեջ են սրանք, իրանք էլ գիտեն։ Ու գիտեք, Նիկոլ Փաշինյանը չգիտի կողքիներն ով են, նախկին հանրապետական ու նախկին բարգավաճը։ Չանց դաս նախկինը չի երևում, սանց տերերը նույնն են, նույն լակոտներն են, նույն շներն են, որ ծառայել են բազմակի տերերից ու ամենածառայացնել իրանց մեջտեղում նստած է։ Բա գլուխը բռնելու բան չի, ի՞նչ է։ Այսօր մեկը հարցնում էր, ինչի՞ց է որ իրանք տենց վստահ ուրախ պատտվում են, թե իրենք ընտրվել են։ Ասում գիտեք ինչի, որտեղ իրանք նման են երկիշների սկսնակ հիմնականում, էլի։ Հա, որոնք մտնում են փակ տարածք, եկեղեցի, չգիտեմ, բաղնիկ, որտեղ ակուստիկան մեջ է, մեծ է, ու սկսում են երգել, իրանց թվում է, իրանց ձենը սենց տարածվող, զնգուն, հա, սիրունձա։ Այ իրանք այդ վիճակի մեջ են, որ իրանց թվում է տրճիկ տվողները վերջ, հենց այդ ընտրողներն են, ու եթե հիմա հավաքել են մի 1000 հոգի տրճիկ տվող, անդեմք, անսեր, անհայրենիք, անկենսագրություն, անբովանդակ, վերջ ընտրությունները դրած է գրպանները, բայց հենց փողոց են դուրս գալի, պարզվում է ոստե դիմադրությունը դիմադրության վրա, դա կլինի կին, դա կլինի տղամարդ, դա կլինի երիտասարդ, դա կլինի ծեր, տարիքով մարդ, 50 տարիքի, բոլոր տեղը դիմադրություն է, չեմ ասում դուրսը, բա
Փաշինյան ճիվախ, ոնց գլուխդ չբռնես։ Չէ՞ որ հենց իշխանությունը կորցրեցիր, այդ գլուխ չի լինի որ բռնես։ Կողքիններն էլ դա գիտեն, ու իրանց դեմքը ամեն ինչ ասում է։ Հիմա լսեք սրանց խոսքը լսեք։ Երբ որ ես վարչապետ չլնեմ, դուք 4 ժամ հետո աշխատանք չեք ունենալու։ Ձեր հեռախոսը ժամացույցներ են ձեռներիցդ հանելու։ Փաստորեն, այս մարդկանց ձեռքին ժամացույցը հեռախոս կա, ու իրենք լրագրող են, որտեղ ինքն է իշխանության։ Այ որ ինձ ինքն իշխանություն չունեցավ, ուրեմն լրագրողները կորցնում են իրենց ձեռքի ժամացույցները, հեռախոսները, Ալիևը հարձակվում է Հայաստանի վրա, մի խոսքով ու այս ամեն ինչի երաշխիքը հենց ինքն է։ Դե եթե բանական մարդ կա, որ կարող է հիմնավորի սա, ես սիրով կլսեմ այդ հիմնավորումները։ Ոնց է ստացվում, որ այդ ամեն ինչի հովանավորը ինքն է։ Եթե նույնիսկ ինքն է, Սապուշի չէր հասկանում ինչ է ասում։ Նշանակում է սա անհատ պետություն է, համակարգ չկա։ Իսկ ձեզ հիշեցնեմ այս տխմարի ամենասիրած բառը, ամենահաճախակի օգտագործված, եւ որտեղին անտեղի օգտագործում էր ինստիտուցիոնալ։ Ինքը նույնիսկ իրեն ինստիտուցիոնալ ընդդիմություն էր ասում ժամանակին։ Փաստորեն ինստիտուցիոնալ խոսացող եկել է մի հանգրվանի, որտեղ ոչ թե ինստիտուտներից է կախված ազգապագան, լրագրողի աշխատանքը, այլ իրենից։ Մարկ Տվենը լավ բան էր ասում։ Ասում է ճիշտը խոսալու համար շատ բան հիշել պետք չի։ Իսկ ինքը նույնիսկ չի հիշում երեք ինչ ասել եւ այսօրվա իր խոսույթը ինչ հետևանք կարող է ունենալ եւ ինչ պատճառը հետևանքային կապ կարող է ստեղ առաջանալ այս ամեն ինչի մեջ։ Գնանք առաջ։ Արբային ես վարչապետ չեմ։ Գոնի գնահատեք։ Ես հույս ունեմ այս աղին Գոնի գնահատ դուք չեք հասկանում որ դրա համար եք աշխատում։ Որտեղ ձեր մակարդակի լրագրողը 1000 ներողություն։ Լսեք։ Նախ նորմալ լրատվական դաշտում աշխատանք չի ունենա։ Լսակ, ուրեմն նորմալ լրատվական դաշտ հիմա չկա, որովհետև ինքն է։ Իրանք էլ նորմալ լրագրողներ չեն։ Հասկացաք ինչ ասում լրագրողներին, որոնք իրեն լուսաբանում են։ Իսկ այդ լրատվական դաշտը ով պետք է ստեղծածներ։ Կարող եմ իմանալ մամուլի ազատություն, բան, ստանդարտներ, ով պետք է ապահովացներ։ Կարող է կառավարությունը։ Չէ՞ ես եմ այս ամեն ինչի տերը, ես չլնեմ այս ամեն ինչի չի լինելու։ Կարող է քեզանից է, որ այս ամեն ինչը չկա, որ այսքան վատն է։ Մեկ խոսքի մեջ տեսեք ինչքան իրար հակասող ստորություն, բայց այդ ասում է ոչ թե նրա համար, որ ինքը մեծարի ինքի այն նվաստացնի դիմացինին, առանց հասկանալու, որ ինքը բացահայտում է իր եւ իր կառավարության ուղղակի ոչնչությունը։ Եվ երկրորդը, ես վարչապետ չեմ, դուք ընդհանրապես 4 ժամ հետո աշխատանք չեք ունենալու։ Դուք ֆայլաբազարում գնալու եք կանգնեք, որ օրվա հաց վաստակի։ Հասկացաք։ Այսինքն այս մարդիկ ֆայլաբազարի ապրանք են, կներեն թողենքներեն։ Սրա բառերն եմ ասում։ Բայց հիմա լրագրող են, որտեղ ինքն է վարչապետ։ Ես կարող եմ ենթադրել, որ դու այն վարչապետն ես, որ ֆայլաբազարի ապրանքը կարա քեզ համապատասխանի։ Այսինքն դու բերել ես մի իրավիճակի երկիրը, որտեղ լրագրող կարա լինի, քանի որ լրատվական դաշտը դու ավիրել ես ֆայլաբազարի ապրանքը։ Սա եթե հասկանայի ինչ է խոսում, ինքնասման կլինի։ Սա մեկն է, որ երբևէ ոչ մի պատասխանատվություն չի կրել իր խոսքերի համար։ Ու կողքներ չկա մեկ բանական ասում, բանական ասում, որ իրեն ասի դու գոնե հասկացար ինչ ասեցիր։ Դու ասեցիր ընդամենը, որ դու ստեղծել ես մի հատ լրատվական դաշտ, որտեղ ֆայլաբազարի մակարդակի աշխատողներն են լրագրող աշխատում։ Դա դու ինչ պետության ես։ Հենա փաստորեն դու ավիրել ես եւ բանակը, եւ սոցիալական համակարգը, եւ տնտեսությունը, եւ լրատվական դաշտը, եւ լցել ես լրատվական դաշտը մի մամուլով, որ մամուլ կոչվելու իրավունք չունի, որի աշխատողները ֆայլաբազարի աշխատողներ են։ Վերջ։ Կարելի է վերջակետ դնել, բայց լսենք։
Ժողովուրդ լավ է, ես չունեմ ժամանակություն, Ես հաղորդմանը այս ավին անպայման կհանեմ, որպեսզի չտեսնեն մարդիկ։ հա, նախ մի հատ ասենք մեծն տիրակալ, պարոն վարչապետ, ինչ լավ է, որ դու իշխանության ես, այն որ մեզ սենց մի կտոր հաց ասես դեմներս գալի, սենց նիսկի պատլան, եկեք մի հատ սենց շնորհակալություն հայտնենք, որ ինքը կա, որտեղ մենք вообще երբ ենք եղել մեր կյանքում։ Ես ասել եմ, գիտես այսօր։ Ու սա ասում է մեկը, որ կյանքում ոչ մի մասնագիտություն չի յուրացել, ոչ մի կրթություն չունի, ոչ մի գիտելիք, ոչ մի ասպարեզում չունի։ Հիշում եք այս տխմանի խոսքերը։ Ասում է, ոչ խատ պահեք, արա։ Գնացել է նոյեմբերն, ասում է, գործ չկա անելու, հենա տանձ է աճում ծառի վրա։ Լավ է, էլի տանձ է աճում, ուրիշ գործ չկա, ոչ խատ պահեք։ Հասկանում եք։ Ու այս ոչ խատ պահելու մակարդակի ոչխարը դասատա։ Որ ինքը չլինի, սրանք էլ չեն լինի։ Սա գիտեք ինչ է։ Արդեն վերջն է, սա դիագնոզ է։ Երբ որ գալիս էի հաղորդման համար, անցնում էի հենց այդ ֆայլաբազարի տարածքով, հայտնի տարածքա։ Լսեք, նկարել եմ։ Ես ուզում եմ լինել առաջին լրագրողը, որ հայտնի հիմա ֆայլաբազարի։ Դու մոտենալ ես ֆայլաբազարի։ Հա, դե չգիտեք, որ տարածքի մասին է խոսքը։ Օրինակ նայեք, ես sense մի բան ասեմ, մենք կարանք անվերջ հումորով այս ամեն ինչին անդրադառնանք, բայց ես նաև որոշակի առումով ուզում եմ մենք մի փոքր նաև լուրջ խոսենք այս մասին, ինչի եմ ուզում լուրջ բայց խնդրում եմ ասա էլի ինչ տարածքի մասին է խոսքը, ովքեր են ֆայլաբազարում։ Հա, մարդիկ են ովքեր փաստորեն չունեն հիմնական աշխատանք, եւ դա լավ օրից չէ, որ չունեն այդ աշխատանքի հիմնական, բնականաբար եւ նաեւ չպետք է թիրախավորել այդ անձանց Նիկոլ Փաշինյանը որպես կառավարության ղեկավար։ Ի վերջո ֆայլաբազարի մարդիկ կոնտրողներն են նաեւ լինել։ Ասեմ ավելին ոչ միայն իր ընտրողներն են։ Եթե մեկը ֆայլաբազարում է ստիպված, որտեղ աշխատանք չունի, դա միայն նանից չի, որ ինքը կրթություն չունի անգրագետ է, նանից է, որ աշխատանք չկա ուր։ Ու երկրի վարչապետը դրա մասին խոսում է որպես նվաստացման օրինակ։ Հա, դրանով ինքը նվաստացնում է դիմացի կանգնած լրագրողներին։ Գիտեք ինչի, որովհետև իրան հիշացնում են, ամեն անգամ իրան հիշացնում են թարսի նման, էլ այսենց։ Լսենք ու հասկանանք ինչի է խոսքում ֆայլաբազարը։ Արդեն որ երրորդ անգամն է ճեպազորեցի ժամանակ նշում եք, որ լրագրողները գնալու են եւ ձեզ ընտրեն։ Թույլ տվեք ես իմ կարծիքը ասեմ այդ հարցով, ես անձամբ ձեզ չեմ ընտրելու, որովհետեւ ձեր իշխանության ժամանակ մենք կորուստներ ենք ունեցել ոչ միայն տարածքային, այլև մարդկային, կորցրել ենք Արցախը, ադրբեջանցիները զավթել են Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքները եւ դեռ հստակ չէ խաղաղություն լինելու է թե ոչ։ Օրինակ դուք ասում եք, եթե ես չընտրվեմ կամ եթե ընտրվեն այլ անձինք, ապա պատերազմ է լինելու։ Եթե դուք խոսում եք հաստատված խաղաղության մասին, այդ ինչպես է լինում, որ այլ տեխնացուի, այլ վարչապետի դեպքում պատերազմ է լինելու եւ Հայաստանի իշխանությունները դեպի Եվրոպա գնալու քայլեր են։ Բավոնսի ես մարդկանց, բավոնսի։ Ինք ատում է եւ լրագրողներին, եւ երիտասարդների, եւ տարեցներին, հայ մարդուն, հայ պատմությունը բոլորին ատում։ Մարդ ատելություն։ Եթե ասեք Նիկոլին կարելի է ընդհանրել երկու բառով, սա եթե կարելի է մարդ ասել, շատ ստեղ բան կա, վիճահարույց հարցեր իրան կարելի է մարդ ասել, թե չէ, բայց եթե վերցնենք բիոլոգիական իմաստով, հա, Homo sapiens ատելություն։ Homo sapiens, որը ատում է ամեն ինչ շարժվում է, ինչը գեղեցիկ է։ Ատում ամեն ինչ։ Բազում եք այս հարցատավողներին ինքը չատեր։ Դա մի կողմ, այսինքն քայլեր ձեռնարկի գործում, որպես այդ մարդիկ ունենան աշխատանք եւ չլինի այդ վայրը, որը ինք իր բնորոշմամբ շատ վատն է, որտեղ մեզ բոլորիս ուղարկում են ընտրություններից հետո անմիջապես, ընդ որում 4 ժամ հետո, այսինքն մենք դաժե չենք հասցնելու հանգստանալ։ Դե մի հատ լավ բան է, 4 ժամ փաստորեն հրեում էլի։ Այն մեր գրփած չփածների կարգավիճակում են, ժամանակահատվածային, դե մենք ամբողջ օր աշխատելու ենք բնականաբար, գիշերը ընտրությունների արդյունքները ամփոփվելու է, առավոտյան որոշակի առումով պատկեր է լինելու, բարձվելու է, որ Նիկոլ Փաշինյանը ընտրվել է եւ ոսնու կեսօրին մենք բոլորս գործազուրկ չենք էլ հասցնելու հանգստանալ, որտեղ այդ օրը պետք է արդեն փող ունենանք, որ իրիկունահատում։ Իսկ հիմա լսենք այն մյուս հարցի պատասխանը։ Ձեռնարկում
տևական ժամանակ է խոսվում է ԵՄ անդամ պետություն դառնալու անհրաժեշտության եւ ցանկության մասին։ Ինչպիսի, այսպես ասեմ, նախապայմաններով է Հայաստանը դառնալու ԵՄ անդամ պետություն, օրինակ միջազգային պրակտիկայի փորձը մեջ բերեմ, երբ ինչ-որ մի պետություն ԵՄ անդամ է դառնում, պետք է իր օրենսդրություն հարմարեցվի ԵՄ-ի ստանդարտներին։ Մենք նաև փոխում ենք Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը, եւ սա նշանակում է, որ ինչ-որ իմաստով պետք է մեր օրենսդրությունն էլ փոխվի, որպեսզի մենք դառնանք ԵՄ անդամ պետություն։ Օրինակ ԵՄ անդամ պետությունների մոտ ընդունված է նույնասեռ անձանց ամուսնությունները։ Հայաստանի Հանրապետությունը ինչպես է դրան վերաբերում, դուք ինքներդ ինչպես եք այդ հարցին մոտենում եւ մենք արդյոք ինչ-որ մի օր, ինչ-որ մի պահի, քանի որ դուք ասում եք, որ մոտավորապես հավերժ վարչապետ եք լինելու, ընդունելու ենք նույնասեռականությունը։ Նախ ես չեմ ասել հավերժ վարչապետ ենք լինելու, երկրորդը ձեր առաջի հարցի վերաբերյալ նույնը ամենայն հարգանքով ինչ ասի պարոն Մակարյանի հարցին ի պատասխան Ինչ է ասել Մակարյանը։ Սա դու դավաճան ես, դու անցագործ ես, դու գիտես այդ մասին։ Սա ոչ։ Ինքը ուրիշ պատասխան չունի։ Հասկանում եք, երկրի վարչապետ, որը նստած լսում է, որն ասում դու հանցագործ ես, դու ես արել, դու ես ան, այս ցայտնոթը, այս վիճակը։ Սի ճշգրիտ նույնը վերաբերվում է ձեզ, սկզբից մինչև վերջ, այո, իմ կարծիքն է։ Եվ խաղաղության հարգելներս բոլորդ էլ ընտրելու եք, գաղտնիության, հետո էլի ասելու եք, որ չի ուրախացնում կամ չնայած ցանկացած ձայն ինձ ուրախացնում է, այո։ Ինչ վերաբերում է խաղաղության, տեսեք, հարցը ինչի մեջ է, այդ ամբողջ խնդիրը, որ ասում եմ խաղաղությունը հաստատված է, բայց այդ ուժերը, ովքեր, այսպես ասած, հավակնում են, իրանք խոսում են խաղաղությունը ռևիզիա ենթարկելու մասին։ Ասում են, որ վերաբանակցելու ենք։ Լրագրողներ ջան, մենք չհարցրեցիք, այդ որտեղ է գրված այդ խաղաղության մասին։ Ոնց է պարտադրված այդ խաղաղությունը, որ մեկն էլ պետք է գա ընդունի ինչպես որ կա։ Այդ ո՞րն է այդ խաղաղությունը։ Որտեղ է գրված, ոնց է ամրագրված, ուր է այդ զորքը, որ պետք է խաղաղություն պաշտպան, ապահովի, ուր այդ վերադարձած տարածքները Հայաստանի տարածքներից որ գրավել են։ Այդ ինչն է հաստատված, որ զգուշացնում է հանկարծ սրանք որ եկան վերաբանակցելու են ամեն ինչ։ Ոչ թե վերաբանակցելու են ճիվախ։ Ոչ թե վերաբանակցելու են։ Ջինջելու են քեզ, քո խոստացածներ, քո ստորագրած դու բաներ չունես մեծ հաշվով ու քո ստորագրածները առ ոչինչ են, ընդհանրապես քո հետ ամեն ինչ որ կա, ռետինով ամեն ինչը ջնջվելու է։ Ու սա սպառնում է աշխարհին, որ ես բերել եմ խաղաղություն, սրանք որ եկան, քանդելու են խաղաղությունը, որ ես բերել եմ։ Ոչ միայն քանդելու են, դուք էլ աշխատանքն եք կորցնելու, դառնալու եք ֆայլաբազարի ապրանք։ Ձեր հրապարակած Փաշինյան, վերջին շրջանում ձեր հրապարակած տեսանյութերում դուք Բարգավաճ Հայաստան կուսակցության առաջնորդ Գագիկ Ծառուկյանին անվանում եք օլիգարխ։ Սակայն 2018-ի իշխանափոխությունից հետո, որի ժամանակ իդեպ Գագիկ Ծառուկյանը աջակցել է ձեզ, դուք Գագիկ Ծառուկյանին օլիգարխ չէիք համարում, այլ նշում էիք, որ նա խոշոր սեփականատեր է։ Ավելին պնդում էիք, որ Հայաստանում օլիգարխներ չկան։ Հիմա եթե ընտրություններից հետո Գագիկ Ծառուկյանը միանա ոչ թե ընդդիմադիր ուժերին, այլ քաղաքացիական պայմանագրին, նորից կդառնա խոշոր սեփականատեր, ինչպես 2018-ից հետո էր իշխանականությունը։ Ես այդ հարցին ես ֆորմատով պատասխանել եմ։ Այսօր սենց կարելի է հանգիստ տոնով մարդուն ասել, բայց ինչ կեղտոտ նակուտ ես դու։ Դու ոնց կարաս նույն բանի վերաբերյալ օրերի տարբերությամբ տրամաբանորեն հակառակ հայտարարություն անես։ Իսկ հիմա ինչ ես ընդունակ։ Ասեք սա վերաբերվում է, որ դու վերջին աստիճան սրիկա ես, որ դու կարող ես օրը մի բան ասել։ Չէ՞ որ տրամաբանական հակառակ բաներ ասող մարդը դա վերջի կարգի սրիկա է ու այն մեկը որ բարբերաբար է դառնում ամեն օրվա ռեժիմով, այսինքն պետք չի ստեղ օգտագործել այդ սրիկա բառը, բանը։ Բացարձակապես դա արդեն բնորոշիչ է։ Եթե դու ասում ես մեկին,
էս էր ասում, հետո էս էր ասում, հետո նորից էս ես ասում, հիմա կարող է էս ասես, սա արդեն վերջ, արդեն բնորոշում է ամենավատ բառերով, բայց առանց մեկ բառ ասած լինելու պատիմաստով։ Սա արդեն բնորոշում է, բայց սրա դեմքին քաշածը կոպալով դհոլ տեսեք, լավ ձեն անում, այն որ կոպալով խփում են, այդ sense մեծ դհոլներ են, այդ կոպալով դհոլի կաշին լավ կաշի է, լավ հաստ։ Այս երեսի այդ կոպալով դհոլի կաշի է քաշած։ Հիմա լսենք ինչ ասում։ Մենք խոսում ենք Ռուսաստանաբնակ եւ Բելարուսամետ օլիգարխների մասին, ոչ թե Հայաստանի Հանրապետ։ Որ Ռուսաստանաբնակ եւ Բելարուսամետ օլիգարխ, այսինքն Ծառուկյան Գագոն սկզբից Բելարուսամետ էր, հետո Բելարուսամետ չէր, հետո նորից դառավ Բելարուսամետ, հետո բայց սկսիան օգնել, էլ Բելարուսամետ չի։ Բառերը հոդինել իրան, ինչ նշանակում Բելարուսամետ, կար ռուսամետ, կար թուրքամետ, կար Բելարուսամետ։ Ծառուկյան Գագոն նույն Ծառուկյան Գագոնն է։ Միշտ եղել է Լուկաշենկոյի ինգեր, չասեմ ինգեր, հա։ Գործ ունեն, բիզնես ունեն իրեն։ Գործ են կերել։ Ու այս ամբողջ ընթացքում ոչ մի բան չի փոխվել։ Ոչ մի բան։ Սերժի ժամանակվանից սկսած է դա, ոչ թե կողոդակա եղել էլի։ Բայց նույն մարդու վերաբերյալ է հարցը, ու քո փոփոխությունները եղել է նույն մարդու վերաբերյալ։ Բայց դες եմ ասում։ Նայեք տեսնենք այս ամեն ինչը որտեղից է գալի։ Շատ կարևոր է որտեղից է գալի, էլի, լսենք։ Դե մարդիկ կան մոռանում են։ Հայտարարել նման բան չեմ հիշում բառացի։ Ես այո հայտարարել նման բան չեմ հիշում բառացի այնպես ինչպես դուք եք ասում, բայց էությունը ճիշտ է արտահայտում, այո ես համոզված էի, որ ընդդիմությունը գալով իշխանության գլուխ պիտի սկսեր դիմել արկածախնդրությունների, որոնցից առաջինը լինելու էր Ղարաբաղում պատերազմի վերսկսումը։ Ծանոթ չի սա, ծանոթ բանաձև չի, բայց սա գիտեք ինչ մի ենթադրություն է, որը հնարավոր չի ապացուցել, ինչպես գիտեք պատմության մեջ եթե գոյություն չունի։ Ի տարբերություն Նիկոլի, Լևոն Տեր-Պետրոսյանը գոնե պատմություն գիտի։ Բայց ասում է, մենք խլել ենք իշխանությունը, խլել ենք, Վազգեն Սարգսյանն էլ ասեց, սա 95-96 թվականի զայնալությունն է։ Մենք խլել ենք իշխանությունը զենքով, որովհետև որ գա ընդդիմությունը, պատերազմ էր լինելու Արցախում, ընդ որում են Արցախում, որտեղ պատերազմը սա է կանգնացել, որ Բաքուն չգրավեն, որ Ալիև անգել էր ոտերը հայերի, Պուտինի, Ելցինի, որ դադարեցնի պատերազմը։ Ու սա ասում է, այ եթե ես չխլեի իշխանությունը, այ ձեր մոտ պատերազմ էր լինելու։ Նույն դասատուի նույն բառերը։ Ժորժ ջան, դա համար եմ ասում, պատմության մեջ ոչ մի բան չկա նոր, բացարձակապես։ Ամեն ինչ եղել է արդեն, ամեն ինչ կրկնվում է։ Ուղղակի պետք է ասես մի հատ բացել, sense թերթել, ասել էս եղել է, sense է եղել, որպես հետևանք։ Նշանակում է հիմա էս բaragայում, որպես հետևանք լինելու է սա, ու վերջ։ Այ քաղաքագիտությունը, ոնց ուզում եք իմանալ, քաղաքագիտությունը մեծ հաշվով, հենց լավ պատմություն իմանալու մեջ է։ Եվ կարողանալ տեսնել այս պատկերները եւ այս օրինակները։ Եթե մեկը կարողանում է տեսնի, նշանակում է ինքը քաղաքագիտությունից որոշակի արդեն հոտառություն հաստատ ունի։ Մնացած այդ դասագրքային ձևակերպումները, որ սովորել են, որ խոսում են, ուզում ես, չգիտեմ, ինչ են նես։ Ասում ես դրանք իրականությունից այնքան կտրված են, որտեղ սրանց մասին Լևոն Տեր-Պետրոսյանի այս հայտարարության, այն բաների մասին, գործողությունների մասին, այդ դասագրքերում գրած չի։ Բայց իրական կյանքը հենց տեղ է։ Լսում ես սա, նայում ես Փաշինյան Նիկոլին, ասում ես, «Հա, փաստորեն մեկ էս շրջանների ունեցել ենք, ասեմ»։ Ու ամբողջ 30 տարվա մեջ հենց սա մեղադրում էր բոլոր ժամանակների բոլոր ընդդիմություններին, նույնիսկ հասնածռելի ապստամբությանը, որ իրանք թուլացնում են Արցախը։ Ապստամբությունով Հայաստանում Սերժիկ ուզում Արցախը տա, ծռել ապստամբել են, սա ասում են այդ օրերին։ Դուք թուլացնում եք, սա արկածախնդրությունն է, դուք թուլացնում եք Արցախը։ Ինչի՞ չեք թողում դա տան։ Թողեք տանել մեկը տալու ենք։ Թողեք սենց տանք։ Փաստորեն սա է անջում։ Այն ինչ որ արեցին ի վերջո։ Այ արեցին հենց այս դեմքով։
հայր ու որդի կամ ուսուցիչ եւ աշակերտ միասին։ Դե կարող եք ընդունել, կարող եք չընդունել։ Սա լսենք։ Նության գվարդիայի ավտոբուսները սպասում են, մինչև ներսում աղոթեն գվարդիան եւ իր պահպանյալը։ Կանգառից բարձացա, արդեն ոստիկանությունը ոտեսա կանգնած են, մոտիկացա դաժե աշխատողներից մեկին, հարցրեցին ներսն է, այդ ները, տղերքը ժպտալով ասեցին հա։ Շատ քաղաք Պաստորեն ոստիկաններն էլ գիտեն։ Հետաքրքիր է գիտեք, որ ոչ թե գիտեն, այլ իրենց մտքով անցնում է, որ իրենք ներին էլ հենց ծառայում են։ Տղեկ, եթե գիտեք, որ նա ներն է, նշանակում է դուք ծառայում եք ներին։ Չասեք դուք Հայաստանի Հանրապետությանն եք ծառայում, այս հիմարությունով մեր ականջներին մի հոգնասեք։ Ասենք բոլորը գիտեն, որ ինքը ներն է։ Քաղաքացիներ հրաժարվում են եկեղեցի մտնել, երբ իմանում են Փաշինյանն է ներսում։ Ես մի ժամից ավել եկեք կանգնել եմ ստե ու իմ հետ լիքը ժողովուրդ դուսը չեն մտնում ներս, քանի որ ինքը ներսն էր։ Արդեն եկեղեցի էլ չեն կարող մտնենք։ Ինչի համար, ինչ են կարել, ում ենք ինչ արել։ Խի ես հելնում ես ազիզորով դու այս ամեն ինչը հարամում։ Սուրբ Աննա եկեղեցու խայտարակ միջադեպից վախեցած մարդիկ այսօր եկեղեցի են մտնում միայն Փաշինյանի հեռանալուց հետո, ասում են շարից փորձանքից հեռու։ Ինքնով է, որ ես իր այդ մտնեմ այս սուրբ տեղի իր այդ մի օդը շնչեմ։ Այսքան էս ամեն ինչից հետո ոչ մի բանից ես չեմ վախենում։ Ես ուղղակի խնայեցի ինձի, որ չմտնեմ հետը։ Կարող է ձենը լսեի, կարող է իր անտենա իմ ամբողջ, չգիտեմ, իմ առողջությունը հաստատ իրանից թանկա։ Փաշինյանի պատճառով Սուրբ Պատարագին Մանության գվարդիայի ավտոբուսները սպասում են։ Միխասկով։ Հասկացած Նիկոլ, սա են 1000 դրամանոց տրճիկ տվող մասանչի, թեկուզ 10,000 դրամանոց, թեկուզ 20,000 դրամանոց։ Բայց ինքը չէ որ փողի դիմաց է տրճիկ տալի։ Եվ քո ռեսուրսը դա է։ Իսկ այն մարդիկ, որոնք քո ռեսուրսը չեն, իրենց համար դու ներն ես։ Ու դրա մասին գիտեն հաստորեն քո ոստիկանները նույնպես։ Տեսնենք ինչ է հայտարարել այսօրվա առիթով կաթոլիկոսը։ Ինձ զարմացրեց այսօր կաթոլիկոսի հայտարարությունը։ Մեր ժողովուրդը լավագույնս գիտի արժեքը խաղաղության ու անվտանգության, որի համար ազգի զավակները վճարել են իրենց կյանքով։ Դեռ թարմ են մեր կրած վշտերն ու վերքերը, որոնց ցավն այսօր ավելի է խորանում Արցախահայության իրավունքների ոտնահարումով, պատանդարված մեր հայրենակիցների ապօրինի ազատազրկմամբ։ Ցավը խորանում է, ես շարունակվում է սերմանել պառակտումի որոմը։ Երբ անտեսվում ու խեղաթյուրվում են նվիրական արժեքները, երբ գործադրվում է կամայական ընտրովի արդարադատություն եւ կեղծ ու շինծու մեղադրանքներով իշխանությունների կողմից բռնաճնշումներ են իրականացում եկեղեցու նկատմամբ։ Շելա կաթոլիկոսը։ Եթե մեկն ասեր 1 տարի առաջ դեռ ապրիլին, որ ես մի օր ցիտելու եմ կաթոլիկոսին, իսկ ասե տեսնես այդ ինչ պետք է լինի, որ ես դրան գնամ, որտեղ իմ վերաբերմունքը երբեք չեմ թաքցրել։ Ինչ եմ ասում իջև 1 տարի առաջ ապրիլին, որովհետև մայիսից փոխվեց ամեն ինչ, մայիսից, հենց մայիս ամիսն էր եւ Ժնևում կաթոլիկոսը խոսեց Արցախ վերադառնալու իրավունքի մասին եւ սկսեց արշավը եկեղեցու դեմ Փաշազադեի հրամանով։ Ու ես ուրախ եմ այս հայտարարության համար, ես ուրախ եմ, որ ես իրան ցիտում եմ, ես ուրախ եմ, որ ես տեսնում եմ իդեմս կաթոլիկոսի մարդու, որ իր հայտարարության մեջ կա արժեհամակարգ, կա Արցախ, կա ապստամբության ոգի, կա չհանձնվելու կոչ։ Ես մենակ կարամ դրա համար ուրախ լինեմ։ Այնպես ոչ չի վախ։ Արդյունքում դու մերժված անտեսված եկեղեցին շատերի կողմից դու սարքեցիր թիվ 1 այսօր խալիսխը, որից կարելի է բռնվել, որի վրա կարելի է հենվել, որպես պետականություն, որովհետև դուք որպես պետության ղեկավարներ, որպես կառավարություն, դուք չկա, դու գոյություն չունեք, դու դատարկ տարածություն եք։ Ուզում լսենք այս կնոջը, Նիկոլին Ամեն ուղղված։ աստծոր ասում եմ, Աստծուց ստանան բոլոր պատասխանատուները։
Չեմ անիծում, ոչինչ չեմ ասում, Աստծուց ստանան։ Այ որ գեհենի կրակներում կայրվեն, ամեն երեխու թափած արյունը կհիշեն։ Իմ արցունքների հաշվին այսօր իրանք քայլում են իմ երեխու թափած հողի վրա։ Ես որ ասում եի դուք ինչի վրա եք տղճիկ տալիս, ես հետ էի ասում, այ սրանք հենց այս կնոջ արցունքների, իր զավակի, իր նման մայրերի զավակի երեխեքի թափած արյունի վրա են այս տղճիկը տալիս։ Լսում եք, սա կատակ չի, սա լուրջ է։ Քրիստոսի թափած արյան հողի վրա իմ երեխու արյան հաշվին, իմ արցունքների հաշվին ու իմ նման շատ մայրերի ոչ մեկ չի մարսելու, եթե ես իմանայի հանուն հայրենիքի իրան գոնե հողը, իրանց հողն էլ ծախեցին, անպատկառ երկիր, անպատկառ մարդկություն չկա, մենք ղեկավար չունենք, ամեն ինչ կազմակերպված, պլանավորված սպանդ ա եղել։ 2 ամսվա զինվորը ինչ գործ ունի առաջնագիծ, սոված ծարավ։ Նույնիսկ կրկնեմ, փույթիկն է, մեր փույթիկն է, մեր բարեկամն է, մեր հարևանն է, մեր հայրենակիցն է, իրա վիշտը մեր վիշտն է, որտեղ երեխեն սպանվել է նաև մեր համար ու մեր պատճառով։ Եթե մեկի համար սա ոչինչ է, դադարում է մարդ լինելուց։ Ու ես համար եմ ասեմ, այդ տղճիկ տվող, այդ ամբոխը, որը մարդկային կերպարանք չունի, արյան վրա, մարդկանց ողբերգության վրա տղճիկ տվողներն են, իրենք համահանցակիցներ են։ Ու Նիկոլին ոսից նայում ես իր շուրջը ովքեր են այսօր։ Ու այն կողմը ինչ է կանգնած, ինչ կորուստներով մարդիկ են կանգնած, որ ամեն օր ասում են, սա չի ներվելու, սա չի մոռացվելու։ Եվ դուք դեռ գեհենի կրակներին պետք է արժանանաք։ Հələ նայեք այս համադրությունը ու մտածեք ինչ հետևանքներ կարող ունենա այս ամեն ինչը։ Այսօր Երուսաղեմում պատերազմի ժամանակ նայեք Արցախի դրոշն եմ բարձրացրել։ Ես որ իմացա, բացեցի, նայեցի, ինձ ավելի շատ ուրախացրեց ոչ թե Արցախի դրոշը, ինձ ուրախացրեց ավելի շատ, երբ որ այդ Արցախի դրոշը 3 հոգևորականների ձեռքում տեսա։ Երբ որ ես տեսա պատկառելի սպիտակ մորուքով հպարտ կանգնած իմ հոգևորականին, ջահաձեռը, Արցախի դրոշի կողքը, ես ուզեցի իրոք։ Ոնց որ իր հարազատ եղբորը կորցած մարդ, իր սրբությունները վերագտած մարդ, որովհետև ասեմ եկեղեցի մեր սյուներից է, հոգևոր սյուներից է, երբ որ ինքը քեզանից հեռանում է, ազգայինից հեռանում է, այն քերի մնում է եկեղեցի, բայց դու ես թուլանում որպես ազգապետություն, երբ որ ինքը կանգնից է քո կողքը, դառնում է քո կողքը, քո հետ հավասար, քո Բիշտը կիսողը, ինչպես հիմա, դու դառնում ես անհամեմատ ուժեղ։ Եվ ես այնքան եմ ափսոսում, որ 5 տարի մենք չենք ունեցել։ Հակառակ դեպքում մենք Արցախը չենք կորցնի։ Մենք Արցախյան պատերազմից հետո եթե սա ունենայինք, Արցախը չէր դադարվում։ Արցախյան պատերազմից հետո մենք տեսանք ուրիշ եկեղեցի, որը ես մերժեցի։ Բայց հիմա կարծես թե չգիտեմ, վերագտնում ենք միասին։ Գոնե իմ պարագայում դա այդպես է։ Տեսնենք Պեսկովն ինչ է ասում, անհանգստացած է Պեսկովը։ Պուտինը ցանկանում է, որ Ղարաբաղի հարցում ՌԴ-ի մասին հիշատակումներ չլինեն։ Մի ասեք, որ մենք ենք եղել ցանցակից, մի ասեք, որ մենք ենք ճանաչել Արցախ-Ադրբեջանի կազմում, ավելի շուտ, եւ մեր ասելով Նիկոլ Փաշինյանը Արցախը տվել, մի ասեք։ Պուտինի եւ Պեսկովին ասեք, երեք ինտերնետը շատ համար բան է, արգումենտ է,
պահում է իր մեջ ամեն ինչ։ Հայտարարությունները, մեկնաբանությունները, ամեն ինչ պահում է։ Մեկ-մեկ ինձ լսողները մանավանդ Ռուսաստանից, նույնիսկ ինչ չսիրողները, ասում են ես բանը Ռուսաստանին չեմ ներում, ինչի չեմ կարող ներեմ, որտեղից է գալի իմ ռուսաֆոբությունը, առանց հասկանալու, որ ցանկացած մեկը, որ ոտնձգություն է կատարում իմ պետականության վրա, իմ համար իմ մոտ ներում չի կարող ունենա։ Նույնիսկ եթե ձեր ամենասիրած Պուտինն է, նույնիսկ կարող է մեկի ամենասիրած Թրամփն է, հա, ով ուզում է լինի ոտնձգություն իմ պետականության վրա, իմ պետության վրա, այն կողմից չի ներվում։ Եվ ես չունեմ սովորություն բազար անելու այդպես հարցերի վրա։ Ես հիշեցնեմ, որ ռուսները, թուրքերի, ադրբեջանցիների հետ, երբ որ ակնայում, աղնդամում, ռուս-թուրքական հենակենտրոնում, երբ որ բացում էին անում, կտրում էին միասին Արցախի տորթը, մասնատած։ Այդ ժամանակ էր ասին, մենք միասին իրագաս Շայգուն ասեց հենց իրենց պաշտպանության նախարարը, որ մենք միասին թուրքերի հետ իրականացրեցինք իդեալական օպերացիա։ Իդեալական։ Եվ իրանք հիմա ուզում են, որ մենք այդ մասին մոռանանք։ Դե ուսի Պուտինը, Պեսկով։ Դուք կարող եք նեղվել այդ հանգամանքից, որ մենք լավ հիշողություն ունենք, բայց մենք հո ձեր խաթարը ամնեզիա չենք ստանալու։ Մենք հիշաչար չենք, ուղղակի լավ հիշողություն ունենք։ Դա չի նշանակում, որ վաղը ես պետք է, հա, չգիտեմ, հրթիռներ արձակեմ Ռուսաստանի վրա, բայց ես դա չեմ կարող մոռանալ։ Այսպիսի մի տեսանյութ այսօր տարածվեց, ես ուզում եմ միասին դիտենք։ Բայց եկեք չմոռանանք, որ Նիկոլ Փաշինյանի համար անկյունաքարային է գոնե Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը։ Գուցե Վլադիմիր Պուտինի ախորժակը էլ ավելին է։ Մտել լսենք էլի սկիզբից, ինչ-որ վստահ չեմ։ Բայց եկեք չմոռանանք, որ Նիկոլ Փաշինյանի համար անկյունաքարային է գոնե Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը։ Ես այսօր երեկոյան կգնա արդեն իմ կողմից ձայնագրված հաղորդում պարոն Անտինյանի հետ, եւ այդ հաղորդումը ձայնագրելուց եւ արդեն տեղադրելուց հետո ես տեսա այս հայտարարությունը, եւ ես հնարավորություն չունեի հարցնելու, ճշտելու, երբ ա եղես հայտարարությունը, երբ ա եղես հաղորդումը, ինչքան վաղեմության է, եւ եթե սա շուտվա հաղորդում է, արդյոք կա կարծիքի եւ դիրքորոշման մեջ փոփոխություն։ Ես չկարողացա, չունեի դա շանսը, ես հիմա եմ հարցնում, ես եւ իմեջում եմ դրել եմ, եւ ես բացատրություն եմ ուզում, որովհետեւ իմ համար անկյունաքարայինը, որ Նիկոլ Փաշինյանի մոտ անկյունաքարայինը ոչ թե Հայաստանի սուվերենությունը, ինչպես պնդում է պարոն Սիմոնյանը, այլ սուվերենության ջնջումը։ Հա, մի հատ լսենք այս բառերը։ Բայց եկեք չմոռանանք, որ Նիկոլ Փաշինյանի համար անկյունաքարային է գոնե Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը։ Ոչ, ես էլ պնդում եմ, որ իր մոտ անկյունաքարային է այդ ինքնիշխանության փլուզումը, ջնջումը, հա, ապա մոնտաժումը։ Ես այո պնդում եմ եւ պահանջում եմ բացատրություն։ Երբազանագրությունը կարող կոնտեքստից չգիտեմ, կտրածա ամեն դեպքում, որովհետեւ իմ համար սա նաեւ անկյունաքարային է, որովհետեւ ես ուզում եմ որոշակի հստակություն ունենալ մարդկային դիրքորոշման մեջ եւ չշտապել եզրակացությունների մեջ, այլ հնարավորություն տալ բացատրություն տալու։ Իմ համար այս բացատրություն ունենալը անկյունաքարային է։ Ես նենցոր կառաջարկեի պարոն Սիմոնյանի եւ պարոն Անդինյանին անդրադառնալ անպայման այս հարցին, որովհետեւ այս հարցը հետաքրքրում է ոչ միայն ինձ, այլև տասնյակ հազարավոր մարդկանց, որոնք հետաքրքրված են Հայաստանի քաղաքական անցուդարձով, ապագայով, պոտենցիալ ընտրող են, բա մենք չիմանանք ում ենք ձայն տալի, որովհետեւ մասնավորապես իմ պարագայում Գուրգեն Սիմոնյանի նկատմամբ ունենալ վերաբերմունք, ինձ հարցնում են ես ինչ վերաբերմունք ունեմ, եւ ես պետք է հիմնավորել իմ վերաբերմունքի ցանկացած դետալ, դա լինի դրական, դա լինի բացասական։ Այսինքն ես էլ առանց իմ համար էլ ասա անկյունաքարային հարց։ Այս հարցի բարձրաբանումը։ Ես չեմ ուզում շտապեմ եզրակացությունների մեջ, խնդրում եմ հերքեք կամ ասեք մենք այդպես էինք կարծում, հիմա էլ չենք կարծում կամ մենք այդպես էինք կարծում, հիմա էլ ենք այդ կարծիքի։ Ես պատրաստ եմ ցանկացած պատասխանել եւ սպասում եմ այս հարցի պատասխանին։
Այսօր դուք կարող կնայեք պարոն Անտոնյանի հետ արդեն հաղորդումը, որը ձայնագրվել է ուղիղ էս հայտարարությունը տեսնելուց առաջ, ցերեկը ցավոք մենք չասեցինք քննարկենք, հուսով եմ ես կարող եմ ներկայացնել, եթե իրանք ուզենան, իհարկե նաև իրենց պատասխանը, որը այո, անկյունակալային է մեր բոլորի համար։ Մանավանդ էս փուլ։ Հա, հուսով եմ մենք կլսենք այդ պատասխանը։ Այսպեսին նախագահ կար, լսենք ամերիկյան սպանեցին, նա լսենք։ I have made it clear to the Israeli leadership that I do not support their expansionist ideas. Ասում ես հստակ եմ ասում եւ Իսրայելի ղեկավարության, որ ես նրանց չեմ աջակցում նրանց էքսպանսիոնիստական ծրագրերին։ The indigenous people of that land have rights that cannot be ignored. Եվ բաղացնիցին իրավունքները այդ բանի վրա մակի որոշումը չի կարող արհամարված լինի։ We must find a fair solution, not one dictated by any single group. Մենք պետք է լուծում գտնենք, որտեղ ոչ մի բռնակալ չի կարող լինել որևէ տեղ։ Չանչած որոշակի ժամանակ հետո սպանվեց Ամերիկայի նախագահը, ընդ որում միակ նախագահը, որ չէր խոնարհվել լացի պատի առաջ։ Եվ այդ նախագահը ուրիշ ծրագիր ուներ։ Ինքը պարտադրում էր այդ այփակին գրանցվել որպես լոբիստական խումբ, արտասահմանյան լոբիստական խումբ, որ միջև այսօր գրանցված չի ինքը, միջև այսօր պատկերացնում եք, ինքը հակասում է ամերիկյան օրենքներին։ Ինքը պարտադրում էր, որ գրանցվեր, ինքը հայտարարում էր, որ դուք չեք կարող ռմբակոծել հարձակվել ձեր հարևանների վրա, եւ ամենասարսափելին էր ուզում անել, ուզում էր ամերիկյան դոլարի տպագրությունը վերադարձնել պետության իրավունքների մեջ։ Ով չգիտի, ասեմ, ամերիկյան դոլարի տպագրությունը, ամերիկյան դոլարը չի պատկանում ամերիկյան պետությանը։ Դա զավթված է հրեական բանկերի կողմից, որը կոչվում է Ֆեդերալ Ռեզերվ։ Դա մի բանկերի կոնգլոմերատ է, համույթ, ասենց ասեմ, որը ստեղծվեց 1913 թվականին, որին եթե երկու բանկեր կան, որոնք դեմ էին, որ դա լիներ, եւ գնում են Նյու Յորք ժողովի, դրանք գտնում են երկուսն էլ գտնում են Տիտանիկի վրա։ Եվ Տիտանիկը խորտակվեց հենց այդ երկու բանկիրներն էլ վրան։ Ու այդ նավի վրա պետք է նաեւ լիներ JP Morgan-ը, հայտնի, որը վերջի վայրկյանին հետ էր տվել նամսերը եւ չգնաց եւ Տիտանիկի հետ չանցավ Ատլանտիկ օվկիանոսի հատակը։ Հետաքրքիր է, չէ՞։ Եվ այս մարդն ելեր աստորեն ամերիկյան փրկելու հետևից։ Դամանը սպանվեց եւ ինքը եւ եղբայրը, եւ սպանվեց նա, ով սպանել էր, ու դրանից հետո առ այսօր ոչ մի ձայն։ Իբր, այդ բոլորը գիտեն ամեն ինչ։ Իրան ասում, որ այն ծնողները, որոնք չեն գտնում իրենց երեխաներին, որոնք իրենց մոտ են, թող վստահ լինեն, որ այս զինվորները, որոնք իրենց մոտ են, շատ ավելի ապահով տեղում են, քան եթե նրանք լինեին ազատության մեջ ամերիկյան բանակում կռվելիս։ Սա Իրանի հայտարարությունն է։ Կոնկրետ չի ասում քանի հոգի են, ովքեր են այնտեղ, հա, մենք չգիտենք։ Թրամփը հայտարարում է, որ 48 ժամն է տվել հերթական եւ Իրանը վերադարձնելու է քարեդար, եթե չբացեց Հորմուզի ներուժը։ Եվ Իրանին ինտեղ բաց են, պատասխան են տալիս, հա, ասում են, գիտեք, ասում ոչ մի ցիվիլիզացիա, ոչ մի ցիվիլիզացված հասարակություն չի գրոհում համալսարանների եւ գիտական կենտրոնների վրա։ Չէ։ Ոչ մեկ մասնագետներին ու ուսանողներին չի սպանում։ Այն ինչ որ դուք եք անում, հա։ Դուք կարող եք ռմբակոծել, հա, շենքերը, սպանել գիտնականներին, բայց կրթությունը, գիտությունը դուք ձերով չեք ոչնչացնի։ Նենց տպավորությունն է, ոնց որ մեր պատկերացրած Իրանը դա մեր պատկերացրած նախկինում Ամերիկան է, ցիվիլ։ Եվ այդ բարբարոսները հարձակվել են այս երկրի վրա, մեր պատկերացրած նախկինում Իրանն։ Տեղերով փոխվել է։ Դա համար էլ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում այդպես էլ եզրակացություն եւ բոլորը միասին չեկան համաձայնության, որ պետքա ՄԱԿ-ը իր ամբողջ ներուժը ներդնի այդ միջանց բացելու համար ներուժը եւ գնա Իրանին դեմ։ Չեն ուզում մարդիկ, որովհետեւ իդեմս Իրանի չեն տեսնում իրանց վտանգ։
Եվ ֆրանսիական կանտերները բեռնատարնավերը անցնում են հանգիստ այդ նեղուցով։ Ֆրանսիան դա վտանգ չի տեսնում։ Բոլորը հասկանում են, այդ վտանգը ստեղծել են Ամերիկանում, Իսրայելը, իրենք էլ պետք է հարցը լուծեն, իրենք էլ պետք է դրա համար պատասխան տան։ Եվ ինչի պետք է Ֆրանսիան հարձակվի Իրանի վրա։ Ինքը խնդիր չունի դա։ Ինքը ոչ մի բան չի արել, որ այդպես լինի։ Սա լսենք։ We have some pretty significant news right now. U.S. commercial satellite imagery companies have been told by the federal government, by the Trump administration, to stop sharing satellite imagery during the war in Iran. Իխոսկով ամերիկյան կառավարությունը բոլոր կամպանիաներին, որոնք արմանիական ծառայություններ են մատուցում, մասնավոր, դադարեցնել, տրամադրել արմանիական նկարներ, որ չերևա ինչ է կատարվում Միջին Արևելքում, չերևա ռազմաբազաների լինել չլինելը, ինքնաթիռների լինել չլինելը, ոչնչացված լինելը չլինելը, իխոսկով ոչ մի տեղեկություն չտան։ Ամերիկայի Միացյալ Նահանգները պահանջում է, որ ինֆորմացիա չտան Միջին Արևելքից, ինչ է կատարվում այնտեղ։ Ամերիկայի Միացյալ Նահանգները, որ դեմոկրատական երկիր է, մամուլի ազատություն, խոսքի ազատություն, ինֆորմացիայի հասանելիություն եւ այլն, ինքը պարտադրում է մասնավոր կամպանիաներին, որոնք վերևից լուսանկարներ են տիրապետում, բնականաբար գումարի դիմաց, դա իրենց բիզնեսն է, որ դադարեն մարդկանց ինֆորմացիա տալ։ Այսինքն մարդկանց ոչ միայն բիզնեսն արգելափակում, նաեւ հասանելիության իրավունքի ինֆորմացիայի, որ ամրագրված է մարդուն սահմանադրությամբ։ Սա Թրամփի ադմինիստրացիան է, ոչ թե մոլաները, Թրամփի։ Մելանին, այս իտալիայի վարչապետը, որը հրաժարվեց վերջի պահին ճանաչել Իսրայելի որպես ցեղասպան, հայտարարությունը չստորագրեց։ Հիմա մեղադրում է։ Ճնշումներից հետո հիմա նորից մեղադրում է Նետանյահուի ցեղասպանության մեջ, որն իրականացում է Գազայում եւ ոչ միայն Գազայում, նաեւ Լիբանանում։ Սա չի դադարել, սա Լիբանանն է, նայեք, տեսեք ինչ արել։ Սա Լիբանանն է։ Սա ուրիշ երկիր է։ Դաման են Եվրոպայում ասում, եթե նրանք չկանգնացնենք, ինքը Եվրոպան է վերածելու այս պայմանների։ Իսկ ամերիկյան փորձագետներն ասում են, Ամերիկան ոչ մի հնարավորություն չունի այսօր ու չի կարողանում մի բան ապահովել։ Փաստացի։ Դա իրանական գերձայնային հրթիռների ոսն է։ Չի կարողանում ուղղակի։ Տեսեք ինչ է դուրս գալիս։ Աշխարհի մեջ լավագույն մեր իմացած նախկինում, ամենագեր առաջադեմ, գեր հարուստ երկիրը չի կարողանում հետամնաց մոլաների իշխանության տակ գտնվող երկրի հրթիռները որսա։ Եվ ասում են հետամնացան, կրթություն չկա, դե մարդիկ էս չունեն, այն չունեն, ազատություն չունեն, կրթություն։ Այսօր այդ ճակերտավոր մասն բլոկադան ճակերտավոր չի, իրական 40 տարի ավել է իրանք շրջափակման մեջ են։ Շրջափակման մեջ եղած դրսից տեխնոլոգիաներ իհարկե հասանելի չի եւ այլն եւ այլն։ Ամերիկայի նման եւ Իսրայելի նման պետությունները, որոնք ասենց ասեմ, այնքան PR են արել իրանց, աշխարհը սկսել է դրան հավատալ։ Չեն կարողանում Իրանի հետամնաց Իրանի հրթիռները ոսալ։ Սա ասում են ամերիկյան մասնագետները, ես չեմ ասում։ Ես չեմ ասում։ Ունեցած որ եթե դուք ռազմական համագործակցություն եք փնտրում Հայաստանում, եթե իհարկե դուք դեպի Իսրայել գնալու համար չեք վճարում, Իրանը մեր կողքն է։ Եվ ես վստահ եմ Իրանը սիրով, մանավանդ որ Իրանի պաշտպանության նախարարը եւ տարբեր ներկայացուցիչներ պարբերաբար գալիս են Հայաստան եւ Հայաստանի պաշտպանության նախարարությունից գնում են Իրան։ Այսինքն շփումները կա, հնարավորությունները կա։ Ուղղակի իշխանություն չկա։ Որ դա իրականացնի, որտեղ այս իշխանությունը պետք չի։ Իր համար անկյունակարային չի Հայաստանի սուվերենությունը։ Հակառակ, անկյունակարային այդ սուվերենությունը վերացնել նույնիսկ սահմանադրության մակարդակի վրա։
Breaking news. We are getting more information as the reports are coming in about last night's operation to save that fighter pilot who went down. He was the weapons officer specialist, and it was extremely costly for the United States. All in all, it was... Միխոսկոպ, սա նա մասին է, որ արդեն երկար ենք խոսում։ Նա մասին է, որ այն օպերացիան ոսկսել արդեն Իրանի տարածքում, դե Իրանը խփեց երկու ուղղաթիռ, երկու ինքնաթիռ եւ որոնման աշխատանքներ են կատարվում։ Ես հիմա այդ չեմ մտնելու, քանի ինքնաթիռ խփեց, քանի հոգի կորավ, քանի հոգի չկորավ, փաստն է նա, որ օպերացիան տեղափոխվել է տարածք եւ կորուստներ ունի նաեւ Ամերիկայի Նահանգները եւ ինքը ավելի շատ ունենալու, որովհետեւ ինքը դեռ պետք է ապահովի այդ բերված 10,000-ով չասեմ, առայժմ գոնե 9,000-ի մոտարապես զորք, այդ զորքը ոչ միայն ինքը մարդն է, նաեւ է սպասարկումն է, սնունդն է, ջուրն է, զենքերի մատակարարումն է, իսկ դա ալվում է օթով, դա չի կա, ցամաքով այնտեղ տեղ չկա։ Ցամաքով գնալու բան չկա, իսկ օթով սպասարկվելու պարագայում արդեն երկու մեջ երկու ինքնաթիռ է խփել, երկու ուղղաթիռ։ Թե ինչքան զոհատալու Ամերիկայի Նահանգները, եթե առաջին երկու մեջ արդեն 4-ը գեր թանկարժեք տեխնիկայա ոչնչացվել։ Ես չեմ ասում հələ անձնակազմի հետ, վերջում կերևա, հա։ Հիմա ոչ մի կողմը թիվ չի ասում կոնկրետ։ Ես չեմ ուզում հղում անել ոչ իրանական կողմին, ոչ ամերիկյան կողմին։ Ես փաստ եմ ասում, եթե մեկը գալիս է օթով, որպեսի բան բերի, նա խփում են բնականաբար դեկան զոհեր։ Չի կարա պայթի ուղաթիռը զոհ չլինի, երկու ուղաթիռ պարտի ոչ մի զոհ չլինի, երկու ինքնաթիռ խփեն ոչ մի զոհ չլինի, հա, այտենց իդեալական պատերազմ չի լինում։ Հարցը դա չի։ Հարցը այն է, որ այս միջոցառումը որ սկսվել է արդեն ուզում են ցամաքի վրա անեն, ամենայն լրջությամբ, որովհետև նահանջի տեղ չունեն, նահանջը կախաղանն է։ Եվ Նետանյայի եւ Վանի համար, էլեկտրական աթոռն է Թրամփի համար։ Իրանք խորտակելու են բազմաթիվ կյանքեր, միլիարդների վնաս են տալու եւ երկրին, եւ տնտեսությանը, եւ տարածաշրջանին։ Բայց մեկը արդյունքում պարտվելու են հաղթանակած դուսագալու իրան։ Ուղղակի ուզում եմ դա լինի միջև մեր ընտրությունների սկիզբը, որովհետև ես վստահ եմ, այս հարցը փոխելու է Հայաստանում ընտրության տրամադրությունները, ասենց ասեմ։ Այդքանով այն ինքը շատ կարևոր։ Իսկ հիմա վերադառնանք Հայաստան։ Լսենք մեր ընկերներին։ Ավելավա թող պատերազմ լինի։ Հա, հաստատ։ Ես համաձայն եմ պատերազմի, բայց ինքը թող չլինի։ Ես համաձայն եմ ընկերոջ հետ, ոչ թե համար, որ ես պատերազմ եմ ուզում, ոչ էլ ընկերն է պատերազմ ուզում։ Այլ երբ որ պատերազմը, դու գիտես, դու կարող ես պաշտպանվել։ Իսկ այս պարագայում քեզ առանց պատերազմ հայտարարելու սպանում են ուղղակի։ Ուղղակի սպանում են։ Այնպես որ ընկերը ճիշտ ասում։ Իսկ հակառակ կողմից ես ես կարող եմ ուղղակի երաշխավորել։ Պատերազմ հնարավոր է բացառապես Նիկոլ Փաշինյանի գոյության հանգամանքում։ Չկա Նիկոլ Փաշինյան, չկա պատերազմ, որովհետև Թուրքը ամբողջ պատմության ընթացքում երբեք պատերազմի չի գնացել Հայաստանի դեմ, եթե երաշխավորված չի եղել, որ Սերժ իշխանությունը, Նիկոլ Փաշինյանի իշխանությունը չի զրկելու զինվորին պաշտպանելու իր հայրենիքը հնարավորությունից։ Այո։ 40 օրյա պատերազմը, 44 օրյա պատերազմը, երկուսն էլ պայմանավորված կազմակերպված պատերազմներ են եղել։ Սա է վկայում պատմությունը։ Իսկ 90-ական թվականներին, երբ որ դա հնարավորությունը չկար, թուրքերը խնդրում էին եւ Հեյդար Ալիևն էլ ինքն է այս մասին խոսացել, հայտարարություններ կա։ Մենք ենք խնդրում կանգնացնել ամեն գնով այս պատերազմը։ Համաձայն եք Փաշինյանի հետ, որ Արցախից հրաժարվելը ուժեղացնում է Հայաստանը։ Կուլտուրական պատասխանը թե անկուլտուրական։ Լավ է, չէ՞։ Ճիշտ ասում էլի։ Առանց հայհոյանքների։ Առանց հայհոյանքների Փաշինյանի ցանկացած գործողություն հակահայ է։ Հետևաբար, եթե մի քիչ հայ եք, դժվար թե համաձայնեք որևէ գործողության հետ, Արցախի հետ կապված դա արդեն սրիկայություն, հա։ Ենթադրում եմ լրտեսական ցանցի, ադրբեջանական եւ թուրքական լրտեսական ցանցի երկացույց է, հետեւաբար ինք լավ անում իր գործը։ Դե խնդրեմ մեր ժողովուրդը համարժեք ճիշտ ընտրություն անի։ Վերջ։ Վերջ։ Փաշինյան Նիկոլ, զգացիր քո վարձկանների եւ փողոցի պատասխանները, տարբերությունը, զգացիր։
Մի քիչ տրամադրությունները բարձրացնենք մեր Կարող ենք գալ վերև։ Քեզ բոլորով։ Այ, մայրիկ ջան, ես ինչ գցեցի։ Սպասեք, ես կբարձրացնեմ։ Իսկ ինչ էլ ծանր է, ինչ ամիջ է։ Թոշակը սպարում Փաշինյան։ Թոշակն է, խնդրեմ։ Թորոսյան, ուրա Թորոսյան։ Թորոսյան, մայրիկի թոշակը բարձրացրեցի, տեսա՞ր։ Տվեք իրականությունը սա է։ Վերջին ուզում եմ մի քիչ լսել մեր մասին։ Լսենք։ Մի մարդ, ով առանց տեսնելու տեսանելի դարձրեց հայկական երաժշտությունը։ Կոմպոզիտոր, դաշնակահար եւ հասարակական գործիչ Նիկողայ Տիգրանյանը հայկական ազգային դաշնամուրային երաժշտության հիմնադիրներից է։ Նա ընդամենը 9 տարեկանում կորցրել է տեսողությունը, բայց իր անկոտրում կամքի շնորհիվ ընդունվեց Վիեննայի կոնսերվատորիա, իսկ հետո կրթությունը շարունակեց նաև Պետերբուրգում, դառնալով ոչ միայն դաշնակահար, այլև կոմպոզիտոր։ Տիգրանյանը Ալեքսանդրապոլում հիմնեց կույրերի դպրոց եւ 1921 թվականին առաջին անգամ Հայաստանում բրայլյան այբուբենը հարմարեցրեց հայերենին, բացելով նոր հնարավորություններ տեսողության խնդիրներ ունեցող մարդկանց համար։ Նա հանդես էր գալիս մենահամերգներով Պետերբուրգում, Թիֆլիսում եւ այլ քաղաքներում, ապացուցելով, որ սահմանափակումներ միայն մտքում են։ Տիգրանյանը նաև առաջիններից էր, ով եվրոպական նոտագրությամբ գրի առավ հայկական մուղամները, հավաքագրեց ու մշակեց բազմաթիվ ժողովրդական երգեր ու պարեր։ Նրա աշխատանքները միջազգային ճանաչում ստացան։ 1900 թվականին Փարիզի ցուցահանդեսում նա արժանացավ բրոնզե մեդալի, որպես արևելյան մեղեդիների մշակման ռահվիրը։ Նրա թողած ժառանգությունը ազդեց նույնիսկ այնպիսի մեծությունների վրա, ինչպիսիք են Սպենդիարյանն ու Խաչատրյանը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, բաց մի թողեք հայ մեծերի մասին ամենահետաքրքիր եւ կարեւոր մանրամասները։ Դա մի փոքրիկ պատմություն էր մեր մասին, մարդու կամքի, դրա հետևանքների, հնարավորությունների։ Այս տեսանյութը նայելուց հետո տեսնես էլի կգտնվեն մարդիկ, որ կշարունակեն պնդեն, վայ, ամեն ինչ կորած է, մեկը ոչինչ չի փոխվելու, արդեն ուշ է, շանս չկա, ճար չկա։ Ով ասում է, ինքը ճիշտ է ասում։ Իր համար, այո, տենց է։ Ոչ շանս չկա, ոչ ճար կա, ոչ հնարավորություն կա։ Բայց ովքեր փնտրում են հնարավորություններ, Նիկողայոս Տիգրանյանի պատմությունը եւ ոչ միայն իր պատմությունը, ուղղակի այս պարագայում իր պատմությունը գալիս է ապացուցելու, որ ամեն ինչ մարդու գլխի մեջ է։ Որոշումները, երկրի ազատությունը, հնարավորությունները, միջավայրը, ճոր կարելի է կոդրվել, ասել դե բան չեմ տեսնում, ինչ դաշնամուր, ոնց կարող եմ ես դաշնամուր նվագել, ոնց կարող եմ ես բան չտեսնելով Հայաստանում դաշնամուր սովորել ու ընդունվել Վիեննայի ակադեմիա, ոնց է դա հնարավոր։ Էն էլ է թվերին, հա, 1900 թվականին ոնց էր հնարավոր։ Հետո գալ Պետերբուրգում սովորել, հետո համերգներով հանդես գալ, հետո մրցանակ ստանալ, արևելյան մեղեդիները գրելու համար, ներդաշնակելու համար։ Դրանք իհարկե անիրագործելի խնդիրներ են սովորական մարդու համար։ Բայց երբ որ մարդը կամք ունի եւ նպատակ, պարզվում է չկա անհնարին բան։ Դա համար եմ ասում, մեր պետականություն ունենալը ուժեղ, դա մեր որոշման հետևանք է լինելու, ոչ թե պատահական դեպքերի ընթացքի։ Այդ ընթացքն ենք մենք ապահովում ու չկա բնության մեջ ոչ մի պատահականություն։ Այդ պատահականություններն էլ ձևավորվում մեր որոշումների համախառն արդյունքում, որովհետև բնության մեջ չկա պատահականություն։ Ամեն ինչ դա մեր որոշումների համախառն արդյունքն է, որպես հետևանք։ Դա ասում, մեր ապագան մեր որոշումից է կախված։ Մենք կադապտացվենք այս կեղտին ու տերմին ու կծնենք այս տերմին կեղտին ադապտացված սրիկաներ, թե կմաքրենք մեր միջավայրը, որ մեր երեխեքը մաքուր միջավայրում մեծանան։ Անհատական որոշումը։ Այսօրվա մայրասկանը, լավ մնացեք։